Գիր քրեֆտացոց գլուխ առաջին Եվ կանչեց Մովսեսին ու խոսեց նրա հետ Եհովան ժողովքի խորանիցն ասելով. Խոսիր Իսրայելի որդիների հետ եւ ասիր նրանց. Եթե ձեզանից մեկ մարդ զոհ մատուցանելու լինի Եհովային, ձեր զոհը արճարներից կամ հոտերից մատուցանեք. Եթե նրա զոհը ողջակեզ է արճարներիցը, արու անարատ մատուցանե նրան. Եվ ժողովքի խորանի դրան մոտ մատուցանե նրան, Եհովայի առաջին ընդունելի լինելու համար. Եվ իր ձեռքը ողջակեզի գլխին դնե, որ ընդունելի լինի իրան քավություն լինելու համար. Եվ զվարակը մորթե Եհովայի առաջին, եւ Ահարոնի որդիքը կահանաները մատուցանեն արյունը, ու սրսկեն արյունը ժողովքի խորանի դրան մոտ եղած սեղանի վրա շուրջանակի. Եվ ողջակեզը մաշկի է, եւ հոշոտե նրան կտոր կտոր. Եվ Ահարոն քահանայի որդիքը կրակ դնեն սեղանի վրա, եւ փայտեր շարեն այն կրակի վրա. Եվ Ահարոնի որդիքը քահանաները շարեն կտորները, գլուխը եւ ճարպը սեղանի վրա եղած կրակի վրայի փայտերի վրա. Բայց նրա փորոտիկը եւ ոտքերը ջրով լվանա, եւ քահանան այրե ամենը սեղանի վրա իբրև ողջակեզ Եհովային անուշահոտ պատարակ լինելու համար. Եվ եթե նրա զոհը հոտերից, այսինքն ոչխարներից կամ այծերից է ողջակեզի համար, արու անարատ մատուցանե նրան։ Եվ մորթե նրան սեղանի մոտ հյուսիսային կողմումը Եհովայի առաջին։ Եվ Ահարոնի որդիքը քահանաները սրսկեն նրա արյունը սեղանի վրա շուրջանակի։ Եվ հոշոտեն նրան կտոր կտոր, եւ գլուխը եւ ճարպը, եւ քահանան շարեն նրան սեղանի վրա եղած կրակի վրայի փայտերի վրա։ Եվ փորոտիկն ու ոտքերը ջրով լվանա, եւ քահանան ամենը բերե եւ սեղանի վրա այրե։ Սա ողջակեզ է անուշահոտ պատարակ Եհովայի համար։ Եվ եթե թրջուններից է նրա ողջակեզ զոհը Եհովայի համար, այն ժամանակ նա իրան զոհը տատրակներից կամ աղավնու ձագերից մատուցանե։ Եվ քահանան սեղանի մոտ բերե նրան եւ նրա գլուխը ոլորե, եւ սեղանի վրա այրե, եւ նրա արյունը սեղանի կողմին քամվի։ Եվ նրա կտնարն իր աղբովը հանե, եւ դեն գցե նրան սեղանի արևելյան կողմում եղած մոխրանոցի մեջ, եւ պատառե նրան թևերիցը առանց բաժանելու, եւ կահանան այրե նրան սեղանի վրա, կրակի վրա փայտերի վրա։ Սա ողջակեզ է անուշահոտ պատարակ Եհովայի համար։ Գիրք ղեֆտացոց գլուխ երկրորդ Եվ երբ որ մեկ անց հացի նվեր պատարակ մատուցանելու լինի Եհովային, նրա պատարակը բարակ ալյուրից լինի, եւ նրա վրա յուղ թափե, եւ կնդրուկ դնե նրա վրա։ Եվ Ահարոնի որդկանցը քահանաների մոտ բերե նրան, եւ քահանան նրանից իր բուրը լիքը նրան բարակ ալյուրիցը եւ յուղիցը առնե բոլոր կնդրուկի հետ մեկտեղ, եւ քահանան նրա հիշատակի համար սեղանի վրա այրե Եհովային անուշահոտ պատարակ լինելու համար։ Եվ հացի նվերից մնացածը Ահարոնին եւ նրա որդկանցը լինի ամենասուրբ պատարակ Եհովայի համար։ Եվ եթե թոնիրում թխած հացի նվեր պատարակ մատուցանելու լինիս, բարակ ալյուրից յուղով զանգված անխմոր շոթեր կամ յուղով ոծված անխմոր լավաշներ լինի։ Եվ եթե քո պատարակը տապակի վրա թխված հացի նվեր է, բարակ ալյուրից յուղով զանգված անխմոր լինի, կտոր կտոր նրան կտորես եւ վրան յուղ թափես, սա հացի նվեր է։ Եվ եթե քո պատարակը կասկարայի մեջ եփված հացի ընծայ է, բարակ այլուրից յուղով շինվի, եւ սրանցից շինված հացի նվերը բերես Եհովայի մոտ, եւ քահանային ներկայացնես, եւ նա սեղանին մոտեցնե նրան, եւ քահանան առնե նվերիցը նրա հիշատակը, եւ սեղանի վրա այրե Եհովային անուշահոտ պատարակ լինելու համար, եւ նվերիցը մնացածը Ահարոնին ու նրա որդկանցը լինի։ Սա ամենասուրբ պատարակ է Եհովային։ Ոչ մի հացի նվեր, որ դուք Եհովային մատուցանեք, խմորյալ չշինվի, որովհետև ոչ խմոր և ոչ մեղր պիտի իբրև պատարակ չայրեք Եհովայի համար։ Իբրև երեխայրած պատարակ մատուցրեք նրանց Եհովային, բայց սեղանի վրա պիտի չայրվեն անուշահոտության համար։ Եվ քո բոլոր հացի նվերը աղով աղես, և քո հացի նվերիցը քո աստծո ուխտի աղը պակաս չանես, քո բոլոր պատարակովը աղել մատուցանես։ Եվ եթե առաջի արմտյաց նվեր մատուցանելուն ինես Եհովային, կրակով հեղի արած հասկերից ծեծված ծորեն մատուցանես քո առաջին արմտյաց նվերը,
և նրա վրա յուղ թափես և կնդրուկ դնես վրան, սա հացի նվեր է։ Եվ քահանան այրե նրա հիշատակը նրա ծեծված ցորենիցը և նրա յուղիցը նրա բոլոր կնդրուկովը Եհովային պատարակ լինելու համար։ Գիրք ղեֆտացոց գլուխ 3-րդ։ Եվ եթե նրա պատարակը խաղաղության զոհ է, երբ որ նա արճարներից է մատուցանում, թե արու լինի թե էկ, Եհովայի առաջին անարատը մատուցան է։ Եվ իր ձեռքը իր պատարակի գլխին դնե, և ժողովքի խորանի դրանը մորթե նրան։ Եվ Ահարոնի որդիքը քահանաները սեղանի վրա շուրջանակի սրսկեն արյունը։ Եվ խաղաղության զոհիցը պատարակ մատուցան է Եհովային, այսինքն փորոտի գծածկող ճարպը և փորոտիքի վրա եղած բոլոր ճարպը, և երկու երիկամունքը, և նրանց վրա, և մսանանց վրա եղած ճարպը, և լիարդի թաղանթը երիկամունքնովը մեկտեղ հանե։ Եվ Ահարոնի որդիքն այրեն սեղանի վրա այն ողջակեզի հետ, որ կրակի վրայի փայտերի վրա է, Եհովային անուշահոտ պատարակ լինելու համար։ Եվ եթե հոտերիցն է նրա խաղաղության զոհի համար Եհովային մատուցանելու պատարակը, թե արու լինի և թե էկ, անարատը մատուցան է։ Եթե նա իր ընծան գարն է մատուցանում, Եհովայի առաջին մատուցան է նրան։ Եվ ձերքն իր ընծայի գլխին դնե, և ժողովքի խորանի առաջին մորթե նրան։ Եվ Ահարոնի որդիքը սեղանի վրա շրջանակի սրսկեն նրա արյունը։ Եվ խաղաղության զոհիցը պատարակ մատուցան է Եհովային, այսինքն նրա ճարպը և բոլոր դմակը ողնահարի մոտիցը կտրելով, և փորոտիկը ծածկող ճարպը և փորոտիկի վրա եղած բոլոր ճարպը, և երկու երիկամունքը և նրանց վրա և մսանանց վրա եղած ճարպը և լիարդի թաղանթը երիկամունքներովը մեկտեղ հանե։ Եվ քահանան սեղանի վրա այրեսա, Եհովային պատարակի հաց լինելու համար։ Եվ եթե նրա պատարակը այծ է, Եհովայի առաջին բերե նրան։ Եվ իր ձեռքը նրա գլխին դնե, և ժողովքի խորանի առաջին մորթե նրան։ Եվ Ահարոնի որդիքը սեղանի վրա շուրջանակի սրսկեն նրա արյունը։ Եվ նա պատարակ մատուցան է նրանից իր պատարակը Եհովային, այսինքն փորոտի գծածկող ճարպը և փորոտիկի վրա եղած բոլոր ճարպը, և երկու երիկամունքը և նրանց վրա և մսանանց վրա եղած ճարպը և լիարդի թաղանթը երիկամունքներով մեկտեղ հանե։ Եվ քահանան սեղանի վրա այրե նրանց, անուշահոտ հացի պատարակ լինելու համար։ Ամեն ճարպը Եհովայինն է։ Ձեր ազգերումը ձեր բոլոր բնակարանների մեջ հավիտենական կանոն լինի, որ բնավ ոչ ճարպ ուտեք, ոչ էլ արյուն։ Գիրք ղեֆտացոց գլուխ 4-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիներին հետ և ասիր. Եթե մեկան սխալմամբ մեղանչ է, և Եհովայի բոլոր այն պատվերների դեմ, որ պիտի չանվեն, նրանցից մեկն ան է. Եթե օծված քահանան մեղանչ է, ժողովուրդը հանցավոր անելով, նա իր գործած մեղքի համար արճարներից մի անարած զվարակ մատուցան է, Եհովային մեղքի պատարակ. Եվ զվարակը բերե ժողովքի խորանի դուռը Եհովայի առաջը, և իր ձեռքը զվարակի գլխին դնե, և Եհովայի առաջին մորթե զվարակը. Եվ օծված քահանան զվարակի արյունից նառնե և ժողովքի խորանը բերե, և քահանան իր մատը արյունին թաթախե, և արյունիցը սրսկե 7 անգամ Եհովայի առաջին սրբարանի վարակույրի դիմացը, և քահանան արյունիցը քսե Եհովայի առաջին անուշահոտ խունկի սեղանի եղջյուրների վրա, որ ժողովքի խորանումն է, և զվարակի մնացած բոլոր արյունը թափե ժողովքի խորանի դրան մոտ եղած ողջակեզի սեղանի հատակի վրա, և մեղքի պատարակ եղած զվարակի բոլոր ճարպը վեր առնե նրանից, այսինքն փորոտիկը ծածկող ճարպը և փորոտիկի վրա եղած բոլոր ճարպը, և երկու երիկամունքը և նրանց վրա և մսանանց վրա եղած ճարպը և լիարդի վրայի թաղանթը երիկամունքներովը մեկտեղ հանե։ Ինչպես որ հանվում է խաղաղության զոհի արճառիցը, և քահանան ողջակեզի սեղանի վրա այրե նրանց, և զվարակի մորթը, և նրա բոլոր միսը, գլխովը և ոտքերովը, և նրա փորոտիկը և աղպը, այսինքն բոլոր զվարակը բանակիցը դուրս մի մաքուր տեղ մոխիր թափված տեղը հանե, և այրե նրան փայտերի վրա կրակով, մոխիր թափված տեղը այրվի։ Եվ եթե Իսրայելի բոլոր ժողովքը սխալվի, և բանը ծածուկ մնա ժողովքի աչքիցը, և անեն Եհովայի բոլոր պատվերներից մեկը, որ պիտի չանվի, այն ժամանակ հանցավոր լինեն։ Եվ իմացվի նրանց այն արած մեղքը, ժողովքը արճարներից մի զվարակ մատուցան են մեղքի պատարակ,
և նրան բերեն ժողովքի խորանի առաջը։ Եվ ժողովքի ծերերն իրանց ձեռքերը զվարակի գլխին դնեն Եհովայի առաջին, և զվարակը մորթեն Եհովայի առաջին։ Եվ ոծված քահանան զվարակի արյունիցը բերե ժողովքի խորանը։ Եվ քահանան իր մատը արյունին թաթախե և 7 անգամ սրսկի Եհովայի առաջին, վարակույրի դիմացը։ Եվ արյունիցը կսե ժողովքի խորանի մեջ Եհովայի առաջին եղած սեղանի եղջյուրներին, և մնացած բոլոր արյունը թափե ժողովքի խորանի դրան մոտ եղած ողջակեզի սեղանի հատակի վրա։ Եվ նրա բոլոր ճարպը վեր առնե նրանից, և սեղանի վրա այրե։ Եվ այս զվարակին այնպես անե, ինչպես որ արավ մեղքի պատարակ եղած զվարակին։ Եվ քահանան նրանց համար քավություն անե, և նրանց թողություն լինի։ Եվ բանակիցը դուրս հանե զվարակը, և այրե նրան, ինչպես որ առաջի զվարակն այրեց։ Ժողովքի համար մեղքի պատարակի այս։ Երբ որ մի իշխան մեղ գործելու լինի, և անե սխալմամբ իր Եհովա Աստծո պատվերներից մեկը, որ պիտի չանվի, այն ժամանակ հանցավոր լինի։ Եթե իր արած մեղքն իրան իմացվի, իր համար այծերից մի արու անարատ նոխազ պատարակ բերե, և իր ձեռքը նոխազի գլխին դնե, և մորթե նրան Եհովայի առաջին ողջակեզի մորթվելու տեղը, մեղքի պատարակի այս։ Եվ քահանան մեղքի պատարակի արյունից նիր մատովն առնե և կսե ողջակեզի սեղանի եղջյուրներին, և նրա մնացած արյունը թափե ողջակեզի սեղանի հատակի վրա։ Եվ նրա բոլոր ճարպը սեղանի վրա այրե խաղաղության զոհի ճարպի պես։ Եվ քահանան նրա մեղքի համար քավություն անե, և թողություն լինի նրան։ Եվ եթե երկրի ժողովրդից մեկը մեղանչե, անելով Եհովայի պատվերների մեկը, որ պիտի չանվի, այն ժամանակ հանցավոր լինի։ Եթե նրա արած մեղքն իրան իմացվի, իր արած մեղքի համար իր պատարակը այծերից մի անարատ էկ այծ բերե, և իր ձեռքը մեղքի պատարակի գլխին դնե, և մեղքի պատարակը մորթե ողջակեզի տեղը, և քահանան իր մատովը նրա արյունից նառնե և կսե ողջակեզի սեղանի եղջյուրներին, և մնացած բոլոր արյունը թափե սեղանի հատակի վրա, և նրա բոլոր ճարպը հանե, ինչպես որ հանվում է խաղաղության զոհի ճարպը, և քահանան այրե նրան սեղանի վրա անուշ հոտի համար Եհովայի առաջին, և քահանան նրա համար քավություն անե, և նրան թողություն լինի։ Եվ եթե գարն մատուցանելու լինի մեղքի պատարակ, մի անարատ էկ գար բերե, և իր ձեռքը մեղքի պատարակի գլխին դնե, և մորթե նրան մեղքի պատարակ, ուր որ ողջակեզները մորթում են մեղքի պատարակ։ Եվ քահանան իր մատովը մեղքի պատարակի արյունից նառնե և կսե ողջակեզի սեղանի եղջյուրներին, և մնացած բոլոր արյունը թափե սեղանի հատակի վրա։ Եվ բոլոր ճարպը հանե, ինչպես որ խաղաղության զոհից գարի ճարպը հանվում է, և քահանան այրե նրան սեղանի վրա Եհովայի պատարակների հետ, և քահանան նրա արած մեղքի համար քավություն անե, և թողություն լինի նրան։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 5-րդ։ Եվ եթե մի անց մեղանչե, և երդումի ձայնը լսե և վկա լինի, կամ բանը տեսել է կամ գիտե, եթե չիմացնե, այն ժամանակ իր հանցանքը կրե։ Կամ մի անց անմաքուր բանի կամ անմաքուր գազանի դիակին կամ անմաքուր անասունի դիակին կամ անմաքուր սողունի դիակին դպչելու լինի, թեև հայտնի չէր իրան, այն ժամանակ նա անմաքուր և հանցավոր է։ Կամ դպչելու լինի մարդի անմաքրության, որևից է անմաքուր անող անմաքրության, թեև հայտնի չէր իրան, բայց հետո իմանա ինքը, այն ժամանակ հանցավոր լինի։ Կամ մի անց երդում անելու լինի, չարիք կամ բարիք անելու համար, բերանովը դատարկախոսությամբ, ինչպես որ մարդս երդումով դատարկ կխոսե, և իրան հայտնի չէր, բայց ինքը հետո իմանա, այն ժամանակ սրանց պես մեկ բանի մեջ հանցավոր լինի։ Եվ եթե այսպիսի բաներից մեկում հանցավոր լինի, խոստովան է այն, ինչ որ մեղ գործեց։ Եվ բերե իր արած մեղքի համար իր հանցանքի պատարակը Եհովային հոտերից մի էկ, այսինքն մի էկ գառն կամ այծերից մի էկ ուլ մեղքի պատարակի համար, և քահանան քավություն անե նրան, նրա մեղքի համար։ Եվ եթե նրա ձեռքը չհասնե ոչխար կամ այծ բերելու, իր արած հանցանքի համար 2 տատրակ կամ աղավնու 2 ձագ բերե Եհովային, մեկը մեղքի պատարակ և մյուսը ողջակեզ, և քահանայի մոտ բերե նրանց, և նախ մատուցանե այն, որ մեղքի պատարակ է, և նրա գլուխը վզիցը ոլորե, բայց չպոկե, և մեղքի պատարակի արյունիցը սեղանի կողմին սրսկե, և մնացած արյունը սեղանի հատակի վրա քամվի, սա մեղքի պատարակ է, և մյուսը ըստ օրինի ողջակեզ անե,
Եվ քահանան նրան քավություն անե նրա արած մեղքի համար, եւ նրան թողություն լինի։ Եվ եթե նրա ձեռքը չհասնե երկու տատրակ կամ աղավնու երկու ձակ բերելու, այն ժամանակ մեղ գործողը իր ընծայի համար արդուի 10-րդ մասը բարակ ալյուր բերե մեղքի պատարակի համար։ Ոչ նրա վրա յուղ դնե, ոչ էլ վրան կնդրուկ դնե, որովհետև մեղքի պատարակի այն։ Եվ քահանայի մոտ բերե այն։ Եվ քահանան նրանից իր ձեռքը լիքը նրա հիշատակի համար առնե։ Եվ սեղանի վրա այրե Եհովայի պատարակների հետ։ Մեղքի պատարակի այն։ Եվ քահանան քավություն անե նրան այսպիսի բաների մեկում արած մեղքի համար։ Եվ նրան թողություն լինի։ Եվ մնացածը հացի ընծայի պես քահանային է լինի։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Եթե մի անձ հանցանք անե և սխալմամբ Եհովայի սուրբ բաների մեջ մեղք գործե, իր հանցանքի պատարակի համար սրբարանի սիքխի համեմատ քո արժեցրածի չափ սիքխի արծաթով հոտերից մի անարատ խոյ բերե Եհովայի համար, և սուրբ բաների մեջ իր արած վնասը հատուցան է, և նրա վրա 5-րդ մասը ավելացնե, և քահանային տա այն, և քահանան հանցանքի պատարակի խոյովը քավություն անե նրան, և թողություն լինի նրան։ Եվ եթե մի անձ մեղան չէ և անե Եհովայի բոլոր այն պատվերների դեմ, որ պիտի ճանվեն, թեև անգիտությամբ, հանցավոր է և իր անօրենությունը կրե։ Եվ քո արժեցրածի պես հանցանքի պատարակի համար հոտերից մի անարատ խոյ բերե քահանայի մոտ, և քահանան նրա համար քավություն անե, նրա անգիտությամբ սխալվելու համար, և նրան թողություն լինի։ Այս հանցանքի պատարակ է։ Նա անպատճառ հանցավոր է Եհովայի առաջին։ Գիրք հեֆտացոց գլուխ 6-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Եթե մի անձ մեղան չէ և Եհովայի դեմ հանցանք անե, և իր դրածուն ստություն խոսե մի ավանդի համար, կամ իր ձեռքը հանձնված մի բանի համար, և կամ մի հափշտակված բանի համար, կամ իր դրածուն խարդախություն անելու լինի, կամ մի կորած բան գտնե և ուրանա ու սուտ երթում անե, բոլոր այս բաների մեկում, որ մարդ կարող է անել, մեղանչելով նրանցով, այն ժամանակ ըստ որում մեղք է գործել ու հանցանք արել, ետ տա հափշտակածը, որ հափշտակել է կամ խարդախության պառածը կամ իրան հանձնված ավանդը, կամ գտած կորուստը, կամ ամեն բան, որի համար սուտ երթում է արել, բոլորովին հատուցան է նրան, և նրա 5-րդ մասը ավելացնե վրան, որինը որ էր, նրան տա իր հանցանքի պատարակի օրումը, և իր հանցանքի պատարակը բերե Եհովային, այսինքն հոտերից մի անարատ խոյ քո արժեցրածի համեմատ, իբրև հանցանքի պատարակ քահանայի մոտ։ Եվ քահանան նրա համար քավություն անե Եհովայի առաջին, և թողություն լինի նրան, ինչ բանի համար, որ հանցանք է գործել։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Պատվիրիր Ահարոնին և նրա որդիներին և ասիր. Այս է ողջակեզի օրենքը. Ողջակեզը սեղանի վրա եղած կրակի վրա պիտի լինի, բոլոր գիշերը մինչև առավոտ, և սեղանի կրակը նրա մեջ վառված պիտի մնա. Եվ քահանան քթանի պատմուճանը հագնե, և քթանի վարտիքը մարմնի վրայով հագնե, և կրակով այրված ողջակեզի մոխիրը սեղանի վրայից վեր առնե, և սեղանի մոտ դնե. Եվ իր զգեստները հանե, և ուրիշ զգեստներ հագնե, և մոխիրը բանակիցը դուրս մի մաքուր տեղ տանե. Եվ սեղանի վրայի կրակը նրա մեջ վառված պիտի լինի, պիտի չհանգչի. Եվ քահանան ամեն առավոտ նրա վրա փայտեր այրե, և ողջակեզը նրա վրա չարե, և այրե նրա վրա խաղաղության զոհերի ճարպը. Կրակը սեղանի վրա միշտ վառված լինի, պիտի չհանգչի. Եվ այդ է հացի ընծայի օրենքը. Ահարոնի որդիքը մատուցանեն նրան Եհովայի առաջին սեղանի դիմացը, և վեր առնե նրանից իր ձեռքը լիքն, այսինքն հացի ընծայի բարակ այլուրիցը և նրա յուղիցը և հացի ընծայի վրա եղած բոլոր կնդրուկը, և այրե նրա հիշատակը սեղանի վրա անուշ հոտի համար Եհովային, և նրանից մնացած նուտեն Ահարոնը և նրա որդիքը, նա անխմոր ուտվի սուրբ տեղը, ժողովքի խորանի սրահի մեջ ուտեն նրան, խմորով չի եփվի, իրանց համար բաժին տվի այն իմ պատարակներիցը, սա մեղքի ու հանցանքի պատարակների պես ամենասուրբ է, Ահարոնի որդկանց բոլոր արուները ուտեն այն, Եհովայի պատարակներից ձեր ազգերումը հավիտենական կանոն լինի այս, ամեն նրանց դպչողը սուրբ լինի։
Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Այս է Ահարոնի և նրա որդիների պատարակը, որ Եհովային պիտի մատուցանեն նրա օծվելու օրը. Արդուի 10-րդ մասը բարակ այլուր ամեն օր հացի նվերի համար, կեսը առավոտին և կեսը իրիկունը, տապակի մեջ յուղով շինվի, հունցված բերես այն հացի նվերի եփած կտորները անուշ հոտի համար Եհովային մատուցանես, և նրա որդիներիցը նրա տեղը օծվելու քահանան մատուցանե այն. Սա Եհովային հավիտենական կանոն է, բոլորովին պիտի այրվի, և քահանայի ամեն հացի նվերը բոլորովին պիտի այրվի, պիտի չուտվի. Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Ահարոնի և նրա որդիների հետ և ասիր. Այս է մեղքի պատարակի օրենքը. Ողջակեզի մորթված տեղը պիտի մորթվի մեղքի պատարակը Եհովայի առաջին. Այս ամենասուրբ է. Այն քահանան, որ մատուցանում է մեղքի պատարակը, նա ուտե այն. Սուրբ տեղը ուտվի ժողովքի խորանի սրահումը. Ամեն ինչ, որ նրա մսին դպչի, սուրբ պիտի լինի. Եվ եթե նրա արյունիցը հանդերձով տա, սուրբ տեղը լվանաս այն, որով որ արյունը տվել է. Եվ հողի ամանը, որի մեջ եռ է ածվել այս միսը, պիտի կոտրվի. Եվ եթե պղնձի ամանի մեջ է եռացված, պիտի շփվի և ջրով լվացվի. Կահանաների բոլոր արուները պիտի ուտեն այն. Այս ամենասուրբ է։ Եվ ամեն մեղքի պատարակը, որի արյունից ժողովքի խորանը բերվի սուրբ տեղի մեջ քավություն անելու համար, պիտի չուտվի, կրակով պիտի այրվի։ Գիրք հեֆտացոց, գլուխ 7-րդ։ Եվ այս է հանցանքի պատարակի օրենքը։ Այս ամենասուրբ է։ Ողջակեզը մորթած տեղը մորթեն հանցանքի պատարակը։ Եվ նրա արյունը սրսկե սեղանի վրա շուրջանակի։ Եվ նրանից մատուցանե բոլոր ճարպը, այսինքն դմակը և փորոտիկը ծածկող ճարպը, և երկու երիկամունքը, և նրանց վրա, և մսանանց վրա եղած ճարպը, և լյարդի վրայի թաղանթը երիկամունքներովը մեկտեղ հանե։ Եվ քահանան այրես նրանց սեղանի վրա Եհովային պատարակ լինելու։ Սա հանցանքի պատարակ է։ Քահանաների ամեն արոն ուտե այն։ Սուրբ տեղը ուտվի։ Սա ամենասուրբ է։ Ինչպես է մեղքի պատարակը, այնպես է և հանցանքի պատարակը։ Նրանց օրենքը մեկ է։ Նրանով քավություն անող քահանային է լինի այն։ Եվ մի քահանա, որ մատուցանում է մեկի ողջակեզը, այն ողջակեզի մորթը այն քահանային է լինի, որ մատուցրեց։ Եվ բոլոր թոների մեջ եփված և բոլոր կասկարայի մեջ և տապակի վրա շինված հացի նվերը նրա մատուցանող քահանային է լինի։ Եվ ամեն յուղով զանգված կամ չոր հացի նվերը Ահարոնի բոլոր որդկանցը լինի, իրար հավասար են։ Եվ այս է Եհովային մատուցանելու խաղաղության զոհի օրենքը։ Եթե շնորակալության համար մատուցանե նրան, թող մատուցանե շնորակալության զոհի հետ յուղով զանգված անխմոր շոթեր, և յուղով ոծված անխմոր լավաշներ, և բարակ այլուրից յուղով զանգված հունցված շոթեր։ Շոթերի հետ խմորյալ հացի նվեր մատուցանե, շնորակալության համար եղած իր խաղաղության զոհի հետ։ Եվ նրանից, այսինքն ամեն ընծաներից մեկ հատ բարձրացնելու ընծա մատուցանե Եհովային։ Եվ սա խաղաղության զոհի արյունը սրսկող քահանային է լինի։ Եվ նրա շնորակալության համար եղած խաղաղության զոհի միսը ուտվի մատուցված օրը, նրանից մինչև առավոտ չմնա։ Եվ եթե նրա պատարակը ուխտի համար է կամ կամավոր զոհ է, զոհը մատուցված օրը ուտվի, և մնացածը հետևյալ օրը ուտվի։ Եվ զոհի մսիցը երրորդ օրվա մնացածը կրակով այրվի։ Եվ եթե իր խաղաղության զոհի մսից երրորդ նորն ուտվելու լինի, ընդունելի պիտի չլինի, նրա մատուցանողին պիտի չհամարվի, պղծություն լինի, և նրանից ուտող անձը իր անօրենությունը կրե։ Եվ ամեն անմաքուր բանի դպած միսը պիտի չուտվի, կրակով պիտի այրվի, սակայն ամեն մաքուրը ուտե միսը։ Բայց այն անձը, որ Եհովայի խաղաղության զոհիցը միս ուտե և ինքն անմաքուր է, այն անձն իր ժողովրդիցը պիտի կորչի։ Եվ ամեն անմաքուր բանի դպչող անձը, թե մարդի անմաքրության, թե անմաքուր անասունի և թե ամեն կերպ անմաքուր պիղծ բանի դպչի, եթե Եհովայի խաղաղության զոհի մսից ուտելու լինի, այն անձն իր ժողովրդիցը պիտի կորչի։
Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդիների հետ եւ ասիր. Բնավ արճարի կամ ոչխարի կամ այծի ճարպ ճուտեք. Եվ մեռած անասունի ճարպը եւ պատարվածի ճարպը ամեն գործի մեջ գործածվի, բայց բնավ պիտի ճուտեք նրանից. Որովհետեւ ով որ ուտելու լինի այն անասունի ճարպիցը, որ պատարագ է մատուցվել Եհովային, այն ուտող անձը իր ժողովրդիցը պիտի կորչի. Եվ ձեր ամեն բնակարաններումը բնավ արյուն պիտի չուտեք, թե թրջունի լինի և թե անասունի։ Ամեն անձ, որ ինչ եվից է արյուն ուտե, այն անձը իր ժողովրդիցը պիտի կորչի։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդիների հետ և ասիր. Իր խաղաղության զոհը Եհովային մատուցանողը, իր խաղաղության զոհիցը պատարագ բերե Եհովային։ Եհովայի պատարագները իր ձեռքովը բերե։ Ճարպը երբուծովը բերե, որ երբուծը երերացնելու պատարակի համար երերացնվի Եհովայի առաջին։ Եվ քահանան ճարպը այրե սեղանի վրա, բայց երբուծը Ահարոնինը և նրա որդիներինը լինի։ Եվ աջ զիստը քահանային պիտի տաք, բարձրացնելու պատարակի համար ձեր խաղաղության զոհերիցը։ Ահարոնի որդիներից, ով որ խաղաղության զոհի արյունը և ճարպը մատուցան է, աջ զիստը նրա բաժինը լինի։ Որովհետև նրանց խաղաղության զոհերիցը երերացնելու երբուծը և բարձրացնելու զիստը Իսրայելի որդիներիցը վեր առի։ Եվ հավիտենական կանոնով Իսրայելի որդիներից Ահարոն քահանային և նրա որդիներին տվի նրանց։ Սա Եհովայի պատարակներիցը Ահարոնի և նրա որդիների օծման համար է, նրանց Եհովային քահանայություն անելու մոտեցրած օրը, որ Եհովան պատվիրեց տալ նրանց իրանց օծված օրը, Իսրայելի որդիներից նրանց ցեղերի մեջ հավիտենական կանոնով։ Այս է ողջակեզի, հացի նվերի և մեղքի պատարակի և հանցանքի պատարակի և ձեռք լցնելու և խաղաղության զոհի օրենքը, որ Եհովան պատվիրեց Մովսեսին Սինա սարումը, այն օրը, որ նա Իսրայելի որդիներին պատվիրեց իրանց պատարակները Եհովային մատուցանելու Սինայի անապատումը։ Գիրք հեֆտացոց գլուխ 8-րդ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Առ Ահարոնը և նրա որդիքը նրա հետ, և զգեստները և ոծման յուղը և մեղքի պատարակի զվարակը և երկու խոյերը և անխմոր հացի սակառը, և բոլոր ժողովքը ժողովիր ժողովքի խորանի դուռը։ Եվ Մովսեսն արավ Եհովայի իրան պատվիրածին պես, և ժողովքը ժողովեցավ ժողովքի խորանի դուռը։ Եվ Մովսեսն ասեց ժողովքին. Սա է այն բանը, որ Եհովան պատվիրեց անելու։ Եվ Մովսեսը մոտեցրեց Ահարոնին և նրա որդկանցը և ջրով լվացավ նրանց։ Եվ հագցրեց նրան շապիկը և նրա մեջքը կապեց գոտին, և պատմուճանը հագցրեց նրան և եփուդը նրա վրա գցեց։ Եվ եփուդի ժապավենովը գոտե պնդեց նրան, և նրանով զգեստավորեց նրան։ Եվ լանջապանակը նրա վրա դրավ, և լանջապանակին անցկացրեց ուրիմը և թումիմը։ Եվ խոյրը նրա գլխին դրավ, և խոյրի վրա դրավ նրա առաջի կողմից ոսկի թիթեղը, այսինքն սուրբ պսակը, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Եվ Մովսեսն առավ ոծման յուղը և ոծեց խորանը, և բոլոր նրա մեջի եղածները, և սրբեց նրանց։ Եվ սրսկեց նրանից սեղանի վրա 7 անգամ, և ոծեց սեղանը և նրա բոլոր գործիքները, և ավազանը և նրա խարիսխը, նրանց սրբելու համար։ Եվ թափեց ոծման յուղիցը Ահարոնի գլխի վրա, և ոծեց նրան սրբելու համար։ Եվ Մովսեսը մոտեցրեց Ահարոնի որդիներին և շապիկներ հագցրեց նրանց, և նրանց մեջքերին գոտի կապեց, և նրանց գլխին ապարոշներ փաթաթեց, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Եվ մեղքի պատարակի զվարակը մոտեցրեց, և Ահարոնն ու նրա որդիքը իրանց ձեռքերը մեղքի պատարակի զվարակի գլխին դրին, և մորթեց, և Մովսեսն առավ արյունը և իր մատովը սեղանի եղջյուրներին քսեց շուրջանակի, և մաքրեց սեղանը, և արյունը սեղանի հատակի վրա թափեց, և նրա վրա քավություն անելու համար սրբեց նրան։ Եվ առավ փորոտիկի վրա եղած բոլոր ճարպը, և լյարդի թաղանթը, և երկու երիկամունքը, և նրանց ճարպը, և Մովսեսն այրեց սեղանի վրա։
Բայց զվարակը, այսինքն նրա մորթը եւ միսը եւ նրա աղբը բանակիցը դուրս կրակով այրեց, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Եվ ողջակեզի խոյը մոտեցրեց, եւ Ահարոնն ու նրա որդիքը իրանց ձեռքերը խոյի գլխին դրին։ Եվ մորթեց, եւ Մովսեսը շուրջանակի սեղանի վրա սրսկեց արյունը, եւ խոյին կտոր-կտոր արավ, եւ Մովսեսն այրեց գլուխը եւ կտորները եւ ճարպը, եւ փորոտիկն ու ոտքերը ջրով լվացավ, եւ Մովսեսն այրեց բոլոր խոյը սեղանի վրա։ Սա ողջակեզ անուշահոտ պատարակ էր Եհովայի համար, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Եվ մոտեցրեց մյուս խոյը, այսինքն ձեռք լցնելու խոյը, եւ Ահարոնն ու նրա որդիքը իրանց ձեռքերը խոյի գլխի վրա դրին, եւ մորթեց, եւ Մովսեսը նրա արյունից նարավ եւ քսեց Ահարոնի աջ ականջի բլթակին, եւ նրա աջ ձեռքի մեծ մատին, եւ նրա աջ ոտքի մեծ մատին։ Եվ մոտեցրեց Ահարոնի որդիքը, եւ Մովսեսն այն արյունից է քսեց նրանց աջ ականջների բլթակներին, եւ նրանց աջ ձեռքերի մեծ մատներին, եւ նրանց աջ ոտքերի մեծ մատներին։ Եվ մնացած արյունը Մովսեսը շուրջանակի սեղանի վրա սրսկեց։ Եվ առավ ճարպը, դմակը եւ փորոտիկի վրա եղած բոլոր ճարպը, եւ լյարդի թաղանթը եւ երկու երիկամունքը եւ նրանց ճարպը, եւ աջ զիստը։ Եվ Եհովայի առջևի անխմոր հացի սակառիցը մի անխմոր շոթ, մի յուղով հացի շոթ եւ մի լավաշ առավ, եւ ճարպերի վրա եւ աջ զստի վրա դրավ։ Եվ ամենը դրավ Ահարոնի եւ նրա որդիների ձեռքը եւ երերացրեց նրանց Եհովայի առաջին երերացնելու պատարակ։ Եվ Մովսեսը նրանց ձեռքից նարավ նրանց եւ սեղանում եղած ողջակեզի վրա այրեց։ Սրանք ձեռք լցնելու համար անուշահոտ պատարակ էին Եհովայի համար։ Եվ Մովսեսն առավ երբուծը եւ Եհովայի առաջին երերացնելու պատարակ երերացրեց։ Սա ձեռք լցնելու խոյիցը Մովսեսի բաժինը եղավ, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Եվ Մովսես նոցման յուղից նու սեղանի վրա եղած արյունից նարավ եւ սրսկեց Ահարոնի վրա եւ նրա հանդերձների վրա, եւ նրա հետ նրա որդիների վրա եւ նրա որդիների հանդերձների վրա, եւ սրբեց Ահարոնին նրա հանդերձները եւ նրա հետ նրա որդիներին եւ նրա որդիների հանդերձները։ Եվ Մովսեսն ասեց Ահարոնին եւ նրա որդիներին. «Միսը ժողովքի խորանի դրանը եփեցեք, եւ այնտեղ կերեք այն, եւ ձեռք լցնելու սակարի մեջի հացերը, ինչպես որ ես պատվիրվեցա ասելով, թե Ահարոնն ու նրա որդիքը ուտեն նրանց. Եվ մսիցն ու հացից նավելացածը կրակով այրեցեք. Եվ 7 օր ժողովքի խորանի դռնից դուրս մի գաք, մինչև ձեր ձեռք լցնելու օրերի վերջի օրը, որովհետև ձեր ձեռքերը 7 օր կլցնեն, ինչպես որ այսօր արին, Եհովան պատվիրեց ձեզ համար քավություն անելու համար այսպես անելու. Եվ ժողովքի խորանի դռանը նստեցեք ցերեկը և գիշերը 7 օր, և Եհովայի պահպանությունն արեք, որ չմեռնեք, որովհետև ինձ այսպես է պատվիրված։ Եվ արավ Ահարոնը ու նրա որդիքը այն բոլոր բաները, որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Գիրք Հևտացոց, գլուխ 9-րդ։ Եվ եղավ 8-րդ օրը, որ Մովսեսը կանչեց Ահարոնին և նրա որդիներին և Իսրայելի ծերերին, և ասեց Ահարոնին. «Արդու մեղքի պատարակի համար արճարներից մի զվարակ, և ողջակեզի համար մի խոյ, անարատ լինեն, և Եհովայի առաջին մոտեցրու. Եվ Իսրայելի որդիների հետ խոսիր, ասելով. «Առեք մեղքի պատարակի համար այծերից մի նոխազ, և ողջակեզի համար մի զվարակ, և մի գառն մեկ տարեկան, անարատ լինեն. Նաև մի արճար և մի խոյ իբր խաղաղության զոհ Եհովայի առաջին զոհելու համար, և յուղով զանգված հացի նվեր, որովհետև այսօր Եհովան ձեզ պիտի երևա»։ Եվ Մովսեսի պատվիրած նարին իբերին ժողովքի խորանի առաջը, և բոլոր ժողովքը մոտեցան և կանգնեցին Եհովայի առաջին։ Եվ Մովսեսն ասեց. «Այս է Եհովայի պատվիրած բանը, այս արեք, և Եհովայի փառքը ձեզ կերևա»։ Եվ Մովսեսն ասեց Ահարոնին. «Մոտեցիր սեղանին, և արա քո մեղքի պատարակը և ողջակեզը,
Եվ քաղություն արա քեզ համար, եւ ժողովրդի համար։ Եվ արա ժողովրդի պատարակը, եւ նրանց համար քաղություն արա, ինչպես որ Եհովան պատվիրել էր։ Եվ Ահարոնը մոտեցավ սեղանին եւ մորթեց իր համար եղած մեղքի պատարակի զվարակը։ Եվ Ահարոնի որդիքը արյունը մոտեցրին նրան, եւ նա իր մատը արյունին թաթախեց, եւ սեղանի եղջյուրներին քսեց, եւ մնացած արյունը թափեց սեղանի հատակի վրա։ Բայց մեղքի պատարակից ճարպը եւ երիկամունքները եւ լյարդի թաղանթը սեղանի վրա այրեց, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Եվ միսն ու մորթը բանակիցը դուրս կրակով այրեց, եւ ողջակեզը մորթեց, եւ Ահարոնի որդիքը արյունը նրան ներկայացրին, եւ նա սրսկեց նրան սեղանի վրա շուրջանակի։ Եվ ներկայացրին նրան ողջակեզը կտորներովը եւ գլուխը, եւ նա այրեց սեղանի վրա։ Եվ փորոտիկն ու ոտքերը լվացավ, եւ այրեց սեղանի վրայի ողջակեզի վրա։ Եվ մոտեցրեց ժողովրդին ծան, եւ առավ ժողովրդի համար մեղքի պատարակի նոխազը, եւ մորթեց նրան, եւ մեղքի պատարակ արավ առաջինի պես։ Եվ ողջակեզը մոտեցրեց, եւ ես տորինի մատուցրեց։ Եվ հացի ընձան մոտեցրեց, եւ ձեռքը լցրեց նրանից եւ այրեց սեղանի վրա, բացի առավոտյան ողջակեզից։ Եվ ժողովրդի խաղաղության զոհի արչարն ու խոյը մորթեց, եւ Ահարոնի որդիքը արյունը նրան ներկայացրին, եւ սեղանի վրա շուրջանակի սրսկեց այն։ Եվ արչարից ճարպերը եւ խոյիցը դմակը եւ փորոտիկիցը ծածկող ճարպը եւ երիկամունքները եւ լյարդի թաղանթը։ Եվ ճարպերը երբուցների վրա դրին, եւ այրեց ճարպերը սեղանի վրա։ Եվ Ահարոնը երբուցները ու աջզիստը երերացրեց Եհովայի առաջին երերացնելու պատարակ, ինչպես որ Մովսեսը պատվիրել էր։ Եվ Ահարոնն իր ձեռքերը ժողովրդի վրա բարձրացրեց, եւ օրհնեց նրանց, եւ մեղքի պատարակն ու ողջակեզը եւ խաղաղության զոհերը մատուցելուց հետո իջավ։ Եվ Մովսեսն ու Ահարոնը ժողովքի խորանը մտան, եւ դուրս գալիս օրհնեցին ժողովուրդը։ Եվ Եհովայի փառքը բոլոր ժողովրդին երևեցավ։ Եվ Եհովայի առաջիցը կրակ դուրս եկավ, եւ այրեց սեղանի վրայի ողջակեզը եւ ճարպերը։ Եվ բոլոր ժողովուրդը տեսնելով աղաղակեցին եւ իրանց երեսների վրա ընկան։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 10-րդ։ Եվ Ահարոնի որդիքը, Նադաբն ու Աբյուդը, ամեն մեկն իր բուրվարն առավ, եւ նրանց մեջը կրակ դրին, եւ վրան խունգ դրին, եւ Եհովայի առաջին օտար կրակ մատուցրին, որ ինքը չէր պատվիրել նրանց։ Եվ Եհովայի առաջիցը կրակ ելավ եւ սպառեց նրանց, եւ նրանք մեռան Եհովայի առաջին։ Եվ Մովսեսն ասեց Ահարոնին. «Սա այն է, որ Եհովան խոսեց ասելով. ինձ մոտեցնողներովը պիտի սրբվեմ, և բոլոր ժողովրդի առաջին պիտի փառավորվեմ»։ Եվ Ահարոնը լռեց։ Եվ Մովսեսը կանչեց Ահարոնի հորեղբայր Ոզիելի որդիք Միսայելին և Եղիսափանին, և ասեց նրանց. «Մոտեցեք, ձեր եղբայրներին սրբարանի առջևից բանակիցը դուրս տարեք»։ Եվ նրանք մոտեցան և տարին նրանց իրան շապիկներով բանակիցը դուրս։ Եվ Մովսեսն ասեց Ահարոնին և նրա որդկանցը, Եղիազարին և Իթամարին. «Ձեր գլուխները մի բանակ և ձեր հանդերձները մի պատառեք, որ չմեռնեք, և բոլոր ժողովրդի վրա բարկություն չգա, բայց ձեր եղբայրները, Իսրայելի բոլոր տունը, թող Եհովայի արած այրումի վրա լաց լինեն, և դուք ժողովքի խորանի դռնից դուրս մի գաք, որ չմեռնեք, որովհետև Եհովայի օծման յուղը ձեր վրա է»։ Եվ նրանք Մովսեսի խոսքի պես արին։ Եվ Եհովան խոսեց Ահարոնի հետ ասելով. «Եհովայի ժողովքի խորանը մտնելիս գինի և օղի չխմեք, թե դու և թե քովորդիկը քեզ հետ, որ չմեռնեք. սա ձեր ազգերի մեջ հավիտենական կանոն լինի. սուրբի և անսուրբի մեջ տեղը, և անմաքուրի ու մաքուրի մեջ տեղը տարբերելու համար»։ Եվ Իսրայելի որդիների այն բոլոր կանոնները սովորեցնելու համար, որ Եհովան Մովսեսի ձեռքովը խոսել է նրանց հետ։ Եվ Մովսեսը խոսեց Ահարոնի հետ և նրա մնացած որդիք Եղիազարի և Իթամարի հետ, թե Եհովայի պատարակներից ավելացած հացի նվերն առեք և սեղանի մոտ բաղարջ կերեք, որովհետև նա ամենասուրբ է։ Սուրբ տեղը կերեք այն,
որովհետև Եհովայի պատարակներից է քո իրավունքն ու քո որդիների իրավունքն է, որովհետև ինձ այսպես է պատվիրված. Եվ երերացնելու երբուծը և բարձրացնելու զիստը, դու և քո որդիկը և քո աղջիկները քեզ հետ մի մաքուր տեղ պիտի ուտեք, որովհետև Իսրայելի որդիների խաղաղության զոհերիցը սա տրվում է իբրև քո իրավունք և քո որդիների իրավունք. Բարձրացնելու զիստը և երերացնելու երբուծը ճարպի պատարակներով է Եհովայի առաջը բերեն երերացնելու համար, և քոնը և քեզ հետ քո որդիները լինին հավիտենական կանոնով, ինչպես որ Եհովան պատվիրել է. Եվ Մովսեսը մեղքի պատարագի նոխազը զգուշությամբ որոնեց, բայց ահա այրված էր. Եվ Ահարոնի մնացած որդիք Եղիազարի և Իթամարի վրա բարկացավ ասելով. Ինչու մեղքի պատարակը սուրբ տեղում է չկերակ, որովհետև սա ամենասուրբ է, և Եհովան այն տվավ ձեզ, որ ժողովքի անօրենությունը վերառնեք, Եհովայի առաջին նրանց համար քավություն անելով. Ահա նրա արյունը սրբարանի մեջը չբերվեցավ, դուք պիտի ուտեք այն իմ պատվիրածի պես սուրբ տեղը. Եվ Ահարոնն ասեց Մովսեսին. Ահա այսօր իրանց մեղքի պատարակն ու ողջակեզը Եհովայի առաջին մատուցրին, և ինձ այսպիսի բաներ պատահեցին, և եթե այսօր մեղքի պատարակն ուտեի, Եհովայի առաջին հաճո կլիներ արդյոք։ Եվ Մովսեսը լսեց և հավանեց։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 11-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի և Ահարոնի հետ ասելով նրանց. «Խոսեցեք Իսրայելի որդիների հետ և ասացեք. Այս են այն անասունները, որ կարող եք ուտել, երկրի վրա եղած բոլոր անասուններից. Ամեն կճկակավոր և կճկակը ճեղքված որոճացող անասունը ուտեք, բայց որոճացողներիցը և կճկակավորներիցը սրանց պիտի չուտեք. Ուխտը, թեև նա որոճում է, բայց կճկակաբաշխ չէ, նա անմաքուր լինի ձեզ համար. Եվ ճագարը, թեև որոճում է, բայց կճկակաբաշխ չէ, նա անմաքուր լինի ձեզ համար. Եվ նապաստակը, թեև որոճում է, բայց կճկակաբաշխ չէ, նա անմաքուր լինի ձեզ համար. Եվ խոզը, թեև կճկակավոր է և ճեղքված կճկակ ունի, բայց չի որոճում, նա անմաքուր լինի ձեզ համար. Նրանց մսիցը չուտեք և դիակներին չդպչեք, նրանք անմաքուր են ձեզ համար. Ջրերի մեջ բոլոր եղածներիցը սրանց ուտեք. Ջրերի մեջ, այսինքն ծովերի մեջ և գետերի մեջ, ամեն թև և թեփ ունեցողը ուտեք, բայց չուտեք այն ամենը, որ թև և թեփ չունեն, ծովերի մեջ և գետերի մեջ ջրերի բոլոր զերուններից և ջրերի մեջ եղած բոլոր շնչավոր կենդանիներից պիղծ լինեն ձեզ համար, և պիղծ լինեն նրանք ձեզ համար, նրանց մսիցը պիտի չուտեք, և նրանց դիերիցը պիտի զզվեք, ջրերի մեջ եղած բոլոր անթև և անթեփ եղածները պիղծ լինեն ձեզ համար, և թռչունների մեջ սրանցից զզվեցեք, նրանք չուտվեն, պիղծ են, արծիվը և պասկուճը և գետարծիվը և անգղը և ցինը իր տեսակի պես, ամեն ագրավը իր տեսակի պես, և ջայլամը և բուն և որորը և բազեն իր տեսակի պես, և հավպատիրը և հողամազը և քաջահավը և կարապը և հավալուսը և սև անգղը և արագիլը և քարադրը իր տեսակի պես, և հոպոպը և չիղճը. Ամեն չորս ոտքի վրա գնացող թրջուն զերուն պիղծ լինի ձեզ համար, իսկ սրանց ուտեք, բոլոր չորս ոտքի վրա գնացող թրջող զերուններից, երկրի վրա ոստվոստալու համար իրանց ոտքերի վրա ազդր ունեցողները, նրանցից սրանց ուտեք, մարախն իր տեսակի պես և ջորյակն իր տեսակի պես, և խարագուլը իր տեսակի պես, և օցամարդն իր տեսակի պես, բայց մնացած բոլոր չորս ոտքով թրջող զերունները պիղծ լինեն ձեզ համար, և նրանցով դուք անմաքուր կլինեք, ամեն նրանց դիակներին դպչողը մինչև իրիկուն անմաքուր լինի, և ամեն նրանց դիակները վեր առնողը իր հանդերձները լվանա, և մինչև իրիկուն անմաքուր լինի. Բոլոր անասունները, որոնք կճխակավոր են, բայց կճխակը ճեղքված չէ, և չեն որոճում, անմաքուր են ձեզ համար, ամեն նրանց դպչողը անմաքուր լինի. Եվ բոլոր չորս ոտքի վրա գնացող անասուններից, իրանց թաթերի վրա գնացողների ամենը անմաքուր լինի ձեզ համար, ամեն նրանց դիակներին դպչողը մինչև իրիկուն անմաքուր լինի.
Եվ նրանց դիակները վերառնողը իր հանդերձները պիտի լվանա, և մինչև իրիկուն անմաքուր լինի։ Նրանք անմաքուր են ձեզ համար։ Եվ երկրի վրա սողացող սողունների մեջ սրանք անմաքուր լինեն ձեզ համար։ Ակիսը և մուկը և տիտերը իր տեսակի պես, և անական, և քոյը, և լեթատը, և խոմեթը, և գետնարյուծը։ Բոլոր սողացողների մեջ ձեզ համար անմաքուրները սրանք են։ Ամեն, ով որ նրանց մեռածին դպչի, մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ ամեն ինչ բանի վրա, որ նրանց մեկ մեռածը ընկնի, թե պայտի աման լինի կամ հանդերձ, կամ մորթ, կամ քուրց, ինչ տեսակ գործածական աման որ լինի, անմաքուր պիտի լինի։ Ջուրը պիտի գցվի այն, և մինչև իրիկուն անմաքուր լինի, և հետո մաքուր է։ Եվ ամեն ինչ հողի ամանի մեջ, որ նրանցից ընկնելու լինի, ամեն ինչ, որ նրա մեջ է, անմաքուր պիտի լինի, և այն ամանը պիտի կոտրեք։ Ամեն ուտվելու կերակուրը, որի վրա այն ջրիցը գա, անմաքուր պիտի լինի։ Նույնպես ամեն այնպիսի ամանի մեջ եղած բոլոր խմվելու խմելիքը անմաքուր պիտի լինի։ Եվ ամեն բան, որի վրա սրանց դիակն ընկնի, անմաքուր պիտի լինի։ Թե թոնիր և թե վառարան լինի, պիտի քանդվի։ Սրանք անմաքուր են, և անմաքուր պիտի լինեն ձեզ համար։ Բայց աղբյուրը և հորը և ջրակույտը մաքուր պիտի լինի։ Սակայն նրանց դիակներին դպչողը անմաքուր լինի։ Եվ եթե նրանց դիակը ցանվելու սերմի վրա ընկնի, նա մաքուր է։ Բայց եթե սերմի վրա ջուր դրված լինի և նրա վրա ընկնի նրանց դիակը, նա ձեզ համար անմաքուր պիտի լինի։ Եվ եթե ձեր ուտելու կենդանիներից մեկը մեռնի, նրա դիակին դպչողը մինչև իրիկուն անմաքուր պիտի լինի։ Եվ նրա դիակից նուտողը իր հանդերձները պիտի լվանա, և մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ նրա դիակը վերառնողը իր հանդերձները պիտի լվանա, և մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ երկրի վրա սողացող ամեն սողունը պիղծ է, պիտի չուտվի։ Երկրի վրա բոլոր սողացող սողուններից ամեն նիր փորի վրա գնացողը կամ ամեն չորս ոտքի վրա գնացողը մինչև ամեն բազմոտանին պիտի չուտեք, որովհետև նրանք պիղծ են։ Ձեր անձերը չպղծեք ոչ մի սողացող սողունով, և նրանցով չպղծվեք, և անմաքուր չդառնաք նրանցով, որովհետև ես եմ ձեր Եհովա Աստվածը։ Ուրեմն սրբեցեք ձեր անձերը և սուրբ եղեք, ըստ որում ես սուրբ եմ։ Եվ չպղծեք ձեր անձերը երկրի վրա ոչ մի սողացող սողունով, որովհետև ես եմ Եհովան, որ ձեզ Եգիպտոսի երկրից հանեցի, որ ձեզ համար Աստված լինեմ, և դուք սուրբ լինեք, որովհետև ես սուրբ եմ։ Այս է չորքոտանիների և թռչունների և ջրերի մեջ շարժող բոլոր շնչավոր կենդանիների և երկրի վրա սողացող ամեն կենդանիների օրենքը։ Անմաքուրի և մաքուրի մեջ և ուտվելու անասունի և չուտվելու անասունի մեջ տարբերություն անելու համար։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 12-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիների հետ և ասիր. Եթե մի կնիկ սերմ ընդունե և արու զավակ ծնե, 7 նոր անմաքուր պիտի լինի. Նրա դաշտանի զատվելու օրերի համեմատ անմաքուր պիտի լինի. Եվ 8-րդ օրը անթլպատության մարմինը թլպատվի. Եվ 33 օր նա իր մաքրվելու արյունովը նստե. Եվ բնավ մի սուրբ բանի պիտի չդպչի, ոչ էլ սրբարանը մտնե, մինչև իր մաքրվելու օրերի լրանալը. Բայց եթե աղջիկ ծնելու լինի, 2 շաբաթ անմաքուր պիտի լինի իր դաշտանի պես, և 66 օր նստե իր մաքրվելու արյունովը. Եվ տղա կամ աղջիկ զավակի համար իր մաքրվելու օրերը լրանալուց հետո մի տարեկան գարն բերե ողջակեզի համար և մեղքի պատարակի համար, մի աղավն ու ձագ կամ մի տատրակ ժողովքի խորանի դուրը քահանայի մոտ. Եվ նա մատուցանե նրան Եհովայի առաջին, և քավություն անե նրա համար, և նա իր արյան աղբյուրիցը մաքրվի. Արու կամ էկ զավակ ծնողի օրենքը այս է. Եվ եթե նրա ձեռքը չհասնե գարն բերելու, այն ժամանակ 2 տատրակ կամ աղավնու 2 ձագ առնե, մեկը ողջակեզի և մյուսը մեղքի պատարակի համար, և քահանան քավություն անե նրա համար, և նա մաքրվի։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 13-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի և Ահարոնի հետ ասելով.
Եթե մի մարդի մարմնի մորթումը ուրեցք կամ քոս կամ պաղպաջ լինի, և նրա մարմնի մորթումը բորոտության աղտ դառնա, այն ժամանակ նա Ահարոն քահանայի կամ նրա որդիների քահանաների մեկի մոտ տարվի, և քահանան նայե մարմնի մորթում եղած աղտին, և եթե աղտի միջի մազերը սպիտակի է փոխվել, և աղտը մարմնի մորթիցը խոր է երևում, բորոտության աղտ է այն, և քահանան պիտի նայե նրան, և անմաքուր հրատարակե նրան. Իսկ եթե նրա մարմնի մորթի մեջ պաղպաջը սպիտակ է, և մորթիցը խոր չի երևում, և մազն էլ սպիտակի չի փոխվել, այն ժամանակ քահանան 7 օր արգելված պահե աղտակիրին, և քահանան 7-րդ օրը նայե նրան, և եթե աղտը իր կերպովը մնում է, և մորթի մեջ չի տարածվել, այն ժամանակ քահանան 7 օր էլ արգելված պահե նրան, և քահանան 7-րդ օրը դարձյալ նայե նրան, և եթե աղտը շլացած լինի, և մորթի մեջ տարածված չլինի, քահանան նրան մաքուր հրատարակե, դա քոս է, և նա իր հանդերձները լվանա, և մաքուր է. Բայց եթե քոսը տարածվելու լինի մորթումը նրա մաքրվելու համար, քահանայից նայվելուց հետո, քահանային դարձյալ պիտի երևա, և քահանան նայե, և եթե քոսը մորթումը տարածվել է, քահանան նրան անմաքուր հրատարակ է, բորոտություն է. Երբ որ մի մարդի վրա բորոտության աղտը լինի, նա քահանայի մոտ պիտի տարվի, և քահանան պիտի նայե, և եթե մորթի մեջ սպիտակ ուռեցք կա, և սպիտակի է փոխվել մազը, և ուռեցքի մեջ ողջ մսի կտոր կա, սա նրա մարմնի մորթումը հնացած բորոտություն է, և քահանան նրան անմաքուր հրատարակ է, արգելված չպահե նրան, որովհետև անմաքուր է նա. Եվ եթե բորոտությունը տարածվել է մորթի մեջ, և աղտակիրի բոլոր մորթը գլխիցը մինչև ոտքը, այսինքն քահանայի աչքերի բոլոր տեսած տեղը բորոտությունը պատել է, և քահանան տեսնե, որ բորոտությունը նրա բոլոր մարմինը պատել է, այն ժամանակ աղտակիրին մաքուր հրատարակ է, բոլորովին սպիտակի է փոխվել, նա մաքուր է, բայց այն օրը, որ նրա վրա ողջ միս տեսնվի, նա անմաքուր լինի, և քահանան պիտի տեսնե ողջ միսը, և նրան անմաքուր հրատարակ է, ողջ միսը անմաքուր է, բորոտություն է, իսկ եթե ողջ միսը դարձյալ սպիտակի փոխվի, այն ժամանակ քահանայի մոտ պիտի գա, և քահանան պիտի տեսնի նրան, և եթե աղտը սպիտակի է փոխվել, այն ժամանակ քահանան աղտակիրին մաքուր հրատարակ է, նա մաքուր է. Եվ եթե մարմնի մորթի մեջ պալար լինի և առողջանա, և պալարի տեղը սպիտակ ուռեցք կամ մի քիչ կարմրած սպիտակ պաղպաջ լինի, նա քահանային պիտի երևա, և քահանան տեսնե, եթե մորթիցը ցած երևա և մազը սպիտակի է փոխվել, քահանան նրան անմաքուր հրատարակ է, նա բորոտության աղտ է, պալարիցը տարածված, և եթե քահանան տեսնե, որ սպիտակ մաս չկա նրա մեջ, և մորթիցը ցած չէ, այլ շլացած է, այն ժամանակ քահանան 7 օր արգելված պահե նրան, և եթե մորթի մեջ տարածվի, այն ժամանակ քահանան նրան անմաքուր հրատարակ է, աղտ է նա, բայց եթե պաղպաջը իր տեղը կենա, չի տարածվել, նա պալարի սպին է, և քահանան նրան մաքուր հրատարակ է. Իսկ եթե մարմնի մորթի մեջ կրակի այրած լինի, և այրածի հարվածը մի քիչ կարմրած սպիտակ կամ սպիտակ պաղպաջ լինի, և քահանան նրան նայե, եթե պաղպաջի մեջ մազը սպիտակի է փոխված, և մորթիցը խոր է երևում, նա բորոտություն է, այրածից տարածված, և քահանան նրան անմաքուր հրատարակ է, դա բորոտության աղտ է. Բայց եթե քահանան նայե, որ պաղպաջի մեջ սպիտակ մաս չկա, և մորթիցը ցած չէ, և շլացել է, այն ժամանակ քահանան 7 օր արգելված պահե նրան, և 7-րդ օրը քահանան նայե նրան, եթե մորթի մեջ տարածվել է, քահանան նրան անմաքուր հրատարակ է, դա բորոտության աղտ է, և եթե պաղպաջը իր տեղը կենա, և մորթի մեջ չտարածվի, և շլացել է, դա այրածի ուռեցքն է, և քահանան նրան մաքուր հրատարակ է, որովհետև այրածի սպին է. Եվ եթե մի մարդի կամ կնկա գլխին կամ ծնոտին աղտ լինի, քահանան պիտի տեսնի այն աղտը, և եթե մորթիցը խոր երևա, և նրա մեջ բարակ դեղին մազ լինի, այն ժամանակ քահանան նրան անմաքուր հրատարակ է, դա գոնջություն է, գլխի կամ ծնոտի բորոտություն է.
Եվ եթե քահանան գոնջության ախտը տեսնե, որ մորթիցը խոր չի երևում, եւ նրա մեջ սև մաշ չկա, այն ժամանակ քահանան գոնջությամբ ախտածածին 7 նոր արգելված պահե։ Եվ 7-ներորդ օրը քահանան ախտակիրին նայե։ Եվ եթե գոնջությունը չի տարածվել, եւ նրա մեջ դեղին մաշ չկա, եւ գոնջությունը մորթիցը խոր չի երևում, նա ածիլվի, բայց գոնջությունը չածիլ է։ Եվ քահանան կրկին 7 նոր արգելված պահե գոնջություն ունեցողին։ Եվ 7-ներորդ օրը քահանան գոնջություն ունեցողին նայե։ Եվ եթե գոնջությունը մորթի մեջ չի տարածվել, եւ մորթիցը խոր չի երևում, այն ժամանակ քահանան նրան մաքուր հրատարակե։ Եվ նա իր հանդերձները պիտի լվանա եւ մաքուր լինի։ Բայց եթե իր մաքրվելուց հետո գոնջությունը մորթի մեջ տարածվի, եւ քահանան նայե նրան, եւ եթե գոնջությունը մորթի մեջ տարածվել է, այն ժամանակ քահանան դեղին մաշ չորոնե, նա անմաքուր է։ Բայց եթե գոնջությունը իր կերպով կենա եւ նրա մեջ սև մազ է բուսել, գոնջությունը բժշկված է, նա մաքուր է, եւ քահանան նրան մաքուր հրատարակ է։ Եվ եթե մի մարդ կամ կնիկ իր մարմնի մորթի մեջ պաղպաճներ, այսինքն սպիտակ պաղպաճներ ունենա, եւ քահանան նայե, եւ եթե նրանց մարմինների մորթի մեջի պաղպաճները շլացած սպիտակ լինեն, դա մորթի մեջ գոյացած պիսակ է, նա մաքուր է։ Եվ եթե մի մարդի գլխի մազը թափվի, նա կունտ է, մաքուր է։ Եվ եթե նրա երեսի կողմից թափվի նրա գլխի մազերը, դա ճեղ է, մաքուր է։ Բայց եթե կնտության կամ ճեղության մեջ մի քիչ կարմրած սպիտակ վերք լինի, նա նրա կնտության կամ ճեղության մեջ գոյացած բորոտություն է։ Այն ժամանակ քահանան նայե նրան։ Եվ եթե նրա կնտության կամ ճեղության մեջ եղած վերքի ուռեցքը մի քիչ կարմրած սպիտակ լինի մարմնի մորթի մեջ եղած բորոտության երևույթի պես, այն մարդը բորոտ է, անմաքուր է։ Քահանան անպատճառ նրան անմաքուր հրատարակ է։ Նրա ախտը նրա գլուխին է։ Եվ ախտ ունեցող բորոտի հանդերձը պատառած պիտի լինի։ Եվ նրա գլուխը մերկ, եւ նրա շրթունքները ծածկված պիտի լինեն, եւ անմաքուր, անմաքուր պիտի կանչե։ Ախտը նրա վրան եղած բոլոր օրերը անմաքուր պիտի լինի։ Նա անմաքուր է, մենակ նստե։ Նրա բնակությունը բանակից դուրս պիտի լինի։ Եվ այն հանդերձը, որի մեջ բորոտության ախտ կա, թե բրդի հանդերձ և թե քթանի հանդերձ, քթանեղենի կամ բրդեղենի, առեջի կամ թեզանի մեջ, կամ մորթի մեջ և կամ մորթից շինված ամեն բանի մեջ, այսինքն, եթե հանդերձի կամ մորթի մեջ, կամ առեջի կամ թեզանի մեջ, կամ մորթից շինված ամեն կերպ բանի մեջ մի քիչ կանանչ կամ կարմրած ախտ նշան լինի, բորոտության ախտ է, և քահանային պիտի երևա։ Եվ քահանան նայե ախտին, և 7 նոր արգելված պահե ախտացյալ բանը։ Եվ 7-ներորդ օրը ախտացյալ բանին նայե։ Եթե ախտը տարածվել է հանդերձի մեջ, կամ առեջի, կամ թեզանի մեջ, կամ մորթի մեջ, և կամ գործածության համար մորթից շինված ամեն բանի մեջ, այս ախտը բորբոքվող բորոտություն է, անմաքուր է։ Այն ժամանակ նա այր է բրդեղեն կամ քթանեղեն հանդերձը, կամ առեջը, կամ թեզանը, կամ ամեն կերպ մորթից շինված բանը, որի մեջ այն ախտը կա, որովհետև բորբոքված բորոտություն է այն, կրակով պիտի այրվի։ Եվ եթե քահանան տեսնե, որ ախտը չի տարածվել հանդերձի մեջ, կամ առեջի, կամ թեզանի մեջ, կամ ամեն կերպ մորթից շինված բանի մեջ, այն ժամանակ քահանան հրամայե, որ այն ախտեցյալ բանը լվանան, և կրկին 7 նոր արգելված պահե նրան։ Եվ ախտացյալ բանը լվացվելուց հետո քահանան տեսնե, եթե ախտը իր կերպը չի փոխել և ախտը չի տարածվել, նա անմաքուր է, կրակով այրես նրան, նրա աստառին կամ երեսին փտություն կա։ Եվ եթե քահանան տեսնե, որ նրա լվացվելուց հետո ախտը շլացել է, այն ժամանակ պատառե նրան այն հանդերձիցը կամ մորթիցը կամ առեջիցը և կամ թեզանիցը։ Եվ եթե այն հանդերձի մեջ կամ առեջի կամ թեզանի մեջ կամ ամեն կերպ մորթից շինված բանի մեջ դարձյալ երևալու լինի, նա տարածված բորոտություն է, իր վրա ախտ ունեցող բանը կրակով այրես։ Եվ այն հանդերձը կամ առեջը կամ թեզանը կամ ամեն կերպ մորթից շինված բանը, որ լվացվելուց հետո ախտը նրանցից գնացել է, դարձյալ պիտի լվացվի, և մաքուր է։
բրդի կամ քթանի հանդերձի մեջ, կամ առեջի կամ թեզանի մեջ, կամ մորթի չինված ամեն կերպ բանի մեջ երևացած բորոտության աղտի օրենքը այս է, նրան մաքուր կամ անմաքուր հրատարակելու համար։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 14-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Սա լինի բորոտի օրենքը իր մաքրվելու օրը։ Նա քահանայի մոտ պիտի տարվի։ Եվ քահանան բանակիցը դուրս պիտի գա։ Եվ քահանան պիտի նայե։ Եվ եթե բորոտիցը բորոտության աղտը բժշկվել է, այն ժամանակ քահանան հրամայե, որ մաքրվելու մարդի համար երկու ողջ և մաքուր թրջուն, և եղևնափայտ, և կրկնակի կարմիր, և զոպը առնվի։ Եվ քահանան հրամայե, որ թրջունի մեկը մորթեն հողի ամանի մեջ կենդանի ջրի վրա, իսկ նա ողջ թրջունն ու եղևնափայտը և կրկնակի կարմիրը և զոպան առնե, և սրանց ողջ թրջունի հետ կենդանի ջրի վրա մորթված թրջունի արյանը թաթախե։ Եվ բորոտությունից մաքրվելու մարդի վրա 7 անգամ սրսկե, և մաքրե նրան, և ողջ թրջունը դեպի դաշն արձակե։ Եվ մաքրվելու մարդն իր հանդերձները լվանա, և իր բոլոր մազերն ածիլե, և ջրով լվացվի, և մաքուր է։ Նրանից հետո բանակը մտնե, և 7 օր իր վրանի դրսումը կենա։ Եվ 7-րդ օրն իր բոլոր մազերը ածիլե, իր գլուխն ու մորուքը և հոնքերը, այսինքն իր բոլոր մազերը ածիլ է, և իր հանդերձները լվանա, և իր մարմինը ջրով լվանա, և մաքուր է։ Եվ 8-րդ օրը երկու անարատ արուգարն, և մեկ տարեկան մի անարատ էգգար, և հացի նվերի համար յուղով զանգված 3 տասանորդ բարակ ալյուր, և մեկ լոգ յուղ պիտի առնե։ Եվ մաքրող քահանան մաքրվելու մարդին սրանցով Եհովայի առաջին ժողովքի խորանի դրանը կանգնեցնե։ Եվ քահանան այն արուգարի մեկն առնե և մատուցե նրան հանցանքի պատարակի համար, և մի լոգ յուղն էլ, և նրանց Եհովայի առաջին երերացնելու պատարակ երերացնե։ Եվ գարը մորթե մեղքի պատարակի և ողջակեզի մորթված տեղը, սուրբ տեղը, որովհետև մեղքի պատարակի պես հանցանքի պատարակը քահանայինն է։ Սա ամենասուրբ է։ Եվ քահանան հանցանքի պատարակի արյունից նառնե, և քահանան կսե մաքրվելու մարդի աջ ականջի բլթակին, և նրա աջ ձեռքի մեծ մատին, և նրա աջ ոտքի մեծ մատին։ Եվ քահանան մի լոգ յուղից նառնե, և իր ձախ ձեռքի մեջ ածե։ Եվ քահանան իր աջ մատը իր ձախ ձեռքի մեջ եղած յուղին թաթախե, և սրսկե այն յուղիցը իր մատովը Եհովայի առաջին 7 անգամ։ Եվ քահանան իր ձեռքի մեջ մնացած յուղիցը կսե մաքրվելու մարդի աջ ականջի բլթակին, և նրա աջ ձեռքի մեծ մատին, և նրա աջ ոտքի մեծ մատին հանցանքի պատարակի արյունի վրայից։ Եվ քահանան իր ձեռքի մեջ մնացած յուղը մաքրվելու մարդի գլխին կսե, և նրա համար քավություն անե Եհովայի առաջին։ Եվ քահանան մեղքի պատարակը մատուցանե, և իր անմաքրությունից մաքրվելու մարդի համար քավություն անե, և նրանից հետո ողջակեզը մորթե։ Եվ քահանան ողջակեզն ու հացի նվերը սեղանի վրա մատուցանե, և նրա համար քավություն անե, և նա մաքուր է։ Եվ եթե նա աղքատ է, և այս չափին նրա ձեռքը չհասնե, այն ժամանակ նրա քավություն անելու համար, երերացնելու հանցանքի պատարակի համար մի գառը և հացի նվերի համար յուղով զանգված մի տասանորդ բարակ ալյուր և մի լոգ յուղ առնե։ Եվ երկու տատրակ կամ աղավնու երկու ձակ, որին որ ձեռքը հասնե, և մեկը մեղքի պատարակ, և մյուսը ողջակեզ լինի։ Եվ 8-րդ օրը իր մաքրվելու համար նրանց քահանայի մոտ բերե, ժողովքի խորանի դուրը Եհովայի առաջին։ Եվ քահանան առնե հանցանքի պատարակի գառը և մի լոգ յուղը, և նրանց Եհովայի առաջին երերացնելու պատարակ երերացնե։ Եվ հանցանքի պատարակի գառը մորթե, և առնե քահանան հանցանքի պատարակի արյունիցը, և կսե մաքրվելու մարդի աջ ականջի բլթակին, և նրա աջ ձեռքի մեծ մատին, և նրա աջ ոտքի մեծ մատին։ Եվ քահանան յուղից նածե իր ձախ ձեռքի մեջը։ Եվ քահանան սրսկե իր աջ մատովը իր ձախ ձեռքի մեջ եղած յուղիցը Եհովայի առաջին 7 անգամ։ Եվ քահանան կսե իր ձեռքի մեջ եղած յուղիցը մաքրվելու մարդի աջ ականջի բլթակին, և նրա աջ ձեռքի մեծ մատին, և նրա աջ ոտքի մեծ մատին հանցանքի պատարակի արյան տեղի վրա։ Եվ քահանան իր ձեռքի մեջ մնացած յուղը կսե մաքրվելու մարդի գլխին Եհովայի առաջին նրա համար քավություն անելով։
Եվ տատրակներից կամ աղավնու ձագերից մեկը, որին որ ձեռքը հասնե, այսինքն որին որ ձեռքը հասել է, մեկը մեղքի պատարակի համար եւ մյուսը ողջակեզի համար, հացի նվերի հետ մեկտեղ մատուցանե։ Եվ քահանան մաքրվելու մարդի համար քավություն անե Եհովայի առաջին։ Բորոտության ախտ ունեցողի եւ իր մաքրվելու համար ձեռք չհասնողի օրենքը սա է։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ ասելով. Երբ որ Քանանի երկիրը մտնեք, որ ես տալիս եմ ձեզ ստացված կլինելու համար, եւ ես ձեր ստացվածքը եղած երկրի մեկ տանը բորոտության հարվածը տալու լինեմ, այն տան տերը պիտի գա եւ իմացնե քահանային ասելով. Ինձ երևում է, թե իմ տանը աղտ կա։ Եվ քահանան հրամայե, որ տունը դարտակեն, դեռ ինքը տեսնելու ներս չմտած, որպիսի տանը եղած բաներից մեկը անմաքուր չլինի։ Եվ հետո քահանան մտնե տունը տեսնելու։ Եվ աղտին նա է, եւ եթե աղտը տան պատերի վրա կա, մի քիչ կանաչած կամ կարմրած փոս տեղվանք, եւ նրանք պատի երեսիցը խոր են երևում, այն ժամանակ քահանան տանիցը դուրս գա տան դուռը, եւ 7-նոր տունը կողպե։ Եվ 7-ներորդ օրը քահանան դարձյալ գա, եւ նա է, եւ եթե աղտը այն տան պատերի վրա տարածվել է, այն ժամանակ քահանան հրամայե, որ հանեն այն քարերը, որոնց վրա կա աղտը, եւ քաղաքիցը դուրս մի անմաքուր տեղ գցեն նրանց։ Եվ տունը ներսիցը շրջանակի քերել տա, եւ նրանց քերած հողը քաղաքիցը դուրս մի անմաքուր տեղ թափեն։ Եվ ուրիշ քարեր առնեն եւ այն քարերի տեղը դնեն, եւ ուրիշ հող առնեն եւ տունը ծեփեն։ Եվ եթե քարերը հանելուց հետո եւ տունը քերելուց եւ ծեփելուց հետո աղտը դարձյալ գա եւ տանը մեջը երևա, այն ժամանակ քահանան գա եւ նայե։ Եվ եթե աղտը տանը մեջը տարածվել է, դա այն տան մեջ բորբոքված բորոտություն է, անմաքուր է այն։ Եվ տունը, այսինքն նրա քարերն ու փայտերը եւ տան բոլոր հողը կանդե եւ քաղաքիցը դուրս մի անմաքուր տեղ տանե։ Եվ ամեն, ով որ այն տունը մտնե, նրա ամեն կողպված օրերը, մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ այն տանը պարկողը իր հանդերձները լվանա, եւ այն տանը հաց ուտողը իր հանդերձները լվանա։ Եվ եթե քահանան գա եւ նայե, որ տունը ծեփվելուց հետո աղտը տան մեջ չի տարածվել, այն ժամանակ քահանան այն տունը մաքուր հրատարակե, որովհետեւ աղտը բժշկված է։ Եվ այն տան մաքրության համար երկու թրջուն եւ եղևնափայտ եւ կրկնակի կարմիր եւ զոպա առնե։ Եվ մորթե թրջունի մեկը հողի ամանի մեջ կենթանի ջրերի վրա։ Եվ եղևնափայտն ու զոպան եւ կրկնակի կարմիրն ու ողջ թրջունը առնե։ Եվ մորթված թրջնի արյանը եւ այն կենթանի ջրին թաթախե եւ 7 անգամ տան վրա սրսկե։ Եվ տունը մաքրե թրջնի արյունովը եւ այն կենթանի ջրովը։ Եվ այն ողջ թրջնովը, եւ եղևնափայտովը, եւ զոպայովը, եւ կրկնակի կարմիրովը։ Իսկ ողջ թրջունը քաղաքից դուրս դեպի դաշտ արձակե, եւ այն տան համար քավություն անե, եւ նա մաքուր է։ Բոլոր բորոտության աղտի եւ գոնջության եւ հանդերձի կամ տան բորոտության եւ ուռեցքի եւ քոսի եւ պաղպաջի օրենքը այս է. որոշելու համար, թե երբ է անմաքուր եւ երբ մաքուր։ Բորոտության օրենքը այս է. Գիրք Հեֆտացոց, գլուխ 15-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ ասելով. Խոսեցեք Իսրայելի որդիների հետ եւ ասեցեք նրանց. Երբ որ մի մարդի մարմնիցը ծորում լինի, նրա ծորումը անմաքուր է, եւ սա լինի նրա ծորումի ժամանակին նրա անմաքրությունը. Եթե նրա մարմնիցը նրա ծորումը ծորե, կամ նրա մարմինը իր ծորումից է գոծվի, սա նրա անմաքրությունն է. Ամեն անկողին, որի վրա ծորում ունեցողը պարկե, անմաքուր է, եւ ամեն բան, որի վրա նա նստե, անմաքուր լինի։ Եվ նրա անկողնին դպչող մարդը իր հանդերձները լվանա, եւ ինքը ջրով լվացվի, եւ մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ ծորում ունեցողի նստած բանի վրա նստողը իր հանդերձները պիտի լվանա, եւ ինքը ջրով լվացվի, եւ մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ ծորում ունեցողի մարմնին դպչողը իր հանդերձները պիտի լվանա, եւ ինքը ջրով լվացվի, եւ մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ եթե ծորում ունեցողը մի մաքուր մարդի վրա թքելու լինի, նա իր հանդերձները պիտի լվանա, եւ ինքը ջրով պիտի լվացվի, եւ մինչև իրիկուն անմաքուր լինի։ Եվ ամեն թամբ, որի վրա ծորում ունեցողը հեծնե, անմաքուր պիտի լինի։
Եվ ամեն նրա տակին եղած բանին դպչողը մինչև իրի գուն անմաքուր պիտի լինի։ Եվ նրանց վեր առնողը իր հանդերձները պիտի լվանա, և ինքը ջրով լվացվի, և մինչև իրի գուն անմաքուր լինի։ Եվ ծորում ունեցողն իր ձեռքը ջրով չվողողած, որին որ դպչելու լինի, նա իր հանդերձները պիտի լվանա, և ինքը ջրով լվացվի, անմաքուր լինի։ Եվ ծորում ունեցողի դպած հողի ամանը պիտի կոտրվի, և ամեն փայտի աման ջրով պիտի ողողվի։ Եվ երբ ծորում ունեցողն իր ծորումիցը մաքրվի, իր մաքրվելու համար 7 նոր պիտի համարե իր համար, և իր հանդերձները լվանա, և իր մարմինը կենթանի ջրի մեջ լվանա, և մաքուր է։ Եվ 8-րդ օրը 2 տատրակ կամ աղավնու 2 ձագ պիտի առնե իր համար, և Եհովայի առաջին ժողովքի խորանի դուրը գա, և նրանց քահանային տա, և քահանան նրանց մեկը մեղքի պատարակ, և մյուսը ողջակեզան է, և քահանան Եհովայի առաջին քավություն անե նրա համար նրա ծորումիցը։ Եվ եթե մի մարդի զուգավորության սերմը իրանից դուրս գալու լինի, նա իր բոլոր մարմինը ջրով պիտի լվանա, և մինչև իրի գուն անմաքուր լինի։ Եվ ամեն հանդերձ և ամեն մորթ, որի վրա զուգավորության սերմ կա, ջրով պիտի լվացվի, և մինչև իրի գուն անմաքուր լինի։ Եվ երբ որ մի մարդ կնոջ հետ պարկե սերմի զուգավորության համար, նրանք ջրով պիտի լվացվեն, և մինչև իրի գուն անմաքուր լինեն։ Եվ եթե մի կնիկ ծորում ունենա, և նրա մարմնի ծորումը արյուն է, 7 նոր իր դաշտանումը կենա, և ամեն նրա դպչողը մինչև իրի գուն անմաքուր լինի։ Եվ նրա դաշտանի ժամանակին ամեն ինչ բանի վրա որ պարկե, այն բանը անմաքուր պիտի լինի։ Եվ ինչ բանի վրա որ նստե, այն բանը անմաքուր պիտի լինի։ Եվ ամեն նրա անկողնին դպչողը իր հանդերձները պիտի լվանա, և ինքը ջրով լվացվի, և մինչև իրի գուն անմաքուր լինի։ Եվ ով որ դպչե մի բանի, որի վրա նա նստեց, իր հանդերձները պիտի լվանա, և ինքը ջրով լվացվի, և մինչև իրի գուն անմաքուր լինի։ Եվ նրա անկողնին կամ մեկ բանին, որի վրա նա նստե, դպչելիս մինչև իրի գուն անմաքուր պիտի լինի։ Եվ եթե մի մարդ նրա հետ զուգավորելով պարկե, և նրա պղծությունը նրան դպչե, այն մարդը 7 նոր անմաքուր լինի, և ամեն անկողին, որի վրա նա պարկե, անմաքուր լինի։ Եվ մի կնիկ, եթե առանց դաշտանի ժամանակը լինելու, իր արյան ծորումը շատ օրեր ծորե, կամ իր դաշտանից նավելի ծորելու լինի, իր անմաքրության ծորումի բոլոր օրերը իր դաշտանի օրերի պես պիտի լինի, նա անմաքուր է։ Ամեն անկողին, որի վրա նա պարկե իր ծորումի բոլոր օրերը, իր դաշտանի անկողնի պես պիտի լինի իր համար, և ամեն որևէ բանի վրա որ նստե, իր դաշտանի անմաքրության պես անմաքուր պիտի լինի, և ամեն նրանց դպչողը անմաքուր պիտի լինի, և իր հանդերձները պիտի լվանա, և ինքը ջրով լվացվի, և մինչև իրի գուն անմաքուր լինի։ Եվ եթե իր ծորումիցը մաքրվի, այն ժամանակ 7 նոր պիտի համարե իր համար, և հետո մաքուր է։ Եվ 8-րդ օրը 2 տատրակ կամ աղավնու 2 ձագ առնե իր համար, և նրանց բերե ժողովքի խորանի դուրը քահանայի մոտ։ Եվ քահանան մեկը մեղքի պատարակ, և մյուսը ողջակեզան է, և քահանան Եհովայի առաջին քավություն անե նրա համար, նրա մաքրության ծորումիցը։ Այսպես Իսրայելի որդիքն իրանց անմաքրությունից զգուշացնեք, որ իրանց մեջ եղած իմ խորանը պղծելով իրանց անմաքրության պատճառով չմեռնեն։ Ծորում ունեցողի և իրանից զուգավորության սերմը դուրս գալով անմաքուր եղողի և իր դաշտանովը հիվանդ եղող կնկան և ծորում ունեցող մարդի կամ կնկան և անմաքուր կնկան հետ պարկող մարդի օրենքը սա է։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 16-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ Ահարոնի 2 որդիների մեռնելուց հետո, որոնք Եհովայի առաջին մոտեցան և մեռան։ Եվ Եհովան ասեց Մովսեսին. «Խոսիր քո եղբայր Ահարոնի հետ, որ ամեն ժամանակ սուրբ տեղը չմտնե, վարակույրի ներսը տապանակի վրա եղած քավությունի առաջին, որ չմեռնե, որովհետև ամպի մեջ պիտի երևամ քավությունի վրա»։ Ահարոնն այս բաներով մտնե սրբարանը. «Մի զվարակով մեղքի պատարակի համար, և մի խոյով ողջագեզի համար, կտավի սուրբ շապիկ հագնե, և իր մարմնի վրա կտավի վարտիկ ունենա, և իր մեջքը կտավի գոտի կապե, և իր գլխին կտավի խոյր դնե, սրանք սուրբ զգեստներ են, և իր մարմինը ջրով պիտի լվանա, և հետո հագնե նրանց»։ Եվ Իսրայելի որդիների ժողովքիցը այծերից 2 նոխազ առնե մեղքի պատարակի համար, և մեկ խոյ ողջագեզի համար,
Եվ Ահարոնը մատուցանե այն մեղքի պատարագի զվարակը, որ իր համար է, եւ քավություն անե իր համար եւ իր տան համար. Եվ երկու նոխազը առնե եւ Եհովայի առաջին ժողովքի խորանի դռանը կանգնեցնե. Եվ Ահարոն այն երկու նոխազների վրա վիճակներ գցե. Մեկ վիճակը Եհովայի համար եւ մյուս վիճակը ազատ արձակվող նոխազի համար. Եվ Ահարոնը մոտեցնե այն նոխազը, որի վրա Եհովայի վիճակը ելավ, եւ մեղքի պատարագ անե նրան. Եվ այն նոխազը, որի վրա ազատ արձակվող նոխազի վիճակը ելավ, Եհովայի առաջին ողջ կանգնեցնե, որ նրա համար քավություն անե, որ բաց թողնե նրան իբրև ազատ արձակվող նոխազ դեպի անապատը. Եվ Ահարոնը մատուցանե այն մեղքի պատարագի զվարակը, որ իր համար է, եւ քավություն անե իր համար եւ իր տան համար, եւ մորթե իր մեղքի պատարագի զվարակը. Եվ Եհովայի առաջին եղած սեղանի վրայից բուրբառը գլիքը կրակի կայծեր առնե, եւ բարակ ծեցված անուշահոտ խնկիցը իր ձեռքերը լցնե, եւ վարագույրի ներսը տանե, եւ խունկը այն կրակի վրա դնե Եհովայի առաջին, եւ խնկի ամպը վկայությունի վրայի քավությունը ծածկե, եւ նա չի մեռնիր, եւ այն սվարակի արյունից առնե, եւ իր մատովը քավությունի վրա արևելյան կողմը սրսկե, և իր մատովը արյունիցը քավությունի առաջին 7 անգամ սրսկե։ Եվ մորթե մեղքի պատարակի նոխազը, որ ժողովրդի համար է, և նրա արյունը վարագույրի ներսը տանե։ Եվ նրա արյունն անե ինչպես որ արավ զվարակի արյունովը, այսինքն քավությունի վրա և քավությունի առաջին սրսկե այն։ Եվ սրբարանի համար քավություն անե, Իսրայելի որդիների անմաքրություններից և նրանց բոլոր մեղքերի հանցանքներից, և այսպես անե ժողովքի խորանի համար, որ նրանց հետ է լինում նրանց անմաքրությունների մեջ։ Եվ ոչ մի մարդ ժողովքի խորանումը պիտի չլինի քավություն անելու համար սրբարանը մտած ժամանակը, մինչև նրա դուրս գալը, որ իր համար և իր տան համար և Իսրայելի բոլոր ժողովքի համար քավություն անե։ Հետո դուրս գա Եհովայի առաջին եղած սեղանը, և նրա համար քավություն անե։ Եվ առնե զվարակի արյունիցը ու նոխազի արյունիցը և կսե սեղանի եղջյուրների վրա շուրջանակի։ Եվ արյունիցն իր մատովը 7 անգամ նրա վրա սրսկե, և Իսրայելի որդիների անմաքրություններիցը մաքրե նրան, և սուրբ անե նրան։ Եվ վերջացնե սրբարանի և ժողովքի խորանի և սեղանի համար քավություն անելը, և հետո ողջ նոխազը մոտեցնե։ Եվ Ահարոնն իր երկու ձեռքերը ողջ նոխազի գլխին դնե, և խոստովանե նրա վրա Իսրայելի որդիների բոլոր անօրենությունները և նրանց բոլոր հանցանքները իրենց բոլոր մեղքերովը, և նրանց տնե նոխազի գլխին և մի պատրաստ մարդի ձեռքով ուղարկի անապատը, և նոխազը նրանց բոլոր անօրենություններն իր վրա մի անբնակ երկիր տանե, և մարդը անապատումը թող տա նոխազը։ Եվ Ահարոնը մտներ ժողովքի խորանը, և սրբարանը մտնելու ժամանակին հանե հագած կտավի հանդերձները և նրանց այնտեղ դնե, և իր մարմինը ջրով լվանա սուրբ տեղը, և իր հանդերձները հագնե, և դուրս գա իր ողջակեզն ու ժողովրդի ողջակեզը մատուցանե, և իր համար և ժողովրդի համար քավություն անե, և մեղքի պատարագի ճարպը սեղանի վրա այրե, և այն նոխազն իբրև ազատ արձակվելու նոխազ տանողը իր հանդերձները լվանա, և իր մարմինը ջրով լվանա, և այնուհետև բանակը մտնե։ Եվ այն մեղքի պատարագի զվարակը և մեղքի պատարագի նոխազը, որոնց արյունը քավություն անելու համար սուրբ տեղը բերվեցավ, բանակիցը դուրս հանեն, և նրանց մորթերն ու նրանց մսերը և նրանց աղբը կրակով այրեն, և նրանց այրողն իր հանդերձները պիտի լվանա, և մարմինը ջրով լվանա, և այնուհետև բանակը մտնե։ Եվ սա ձեզ համար հավիտենական կանոն լինի, որ 7-րդ ամսումը, ամսի 10-րդին, ձեր անձերը պիտի խոնարեցնեք, և բնավ մի գործ չգործեք, թե երկրացին և թե ձեր մեջ պանդխտացող օտարականը, որովհետև այն օրը քահանան ձեզ համար քավություն պիտի անե, ձեզ մաքրելու համար, որ ձեր բոլոր մեղքերիցը մաքրվեք Եհովայի առաջին, նա ձեզ համար հանգստության շաբաթ պիտի լինի, և հավիտենական կանոնով պիտի խոնարեցնեք ձեր անձերը, և քավությունը անե այն օծված և իր հոր տեղը քահանայություն անելու համար ձեռքը լցված քահանան, և հագնե կտավի հանդերձները, սուրբ հանդերձները, և ամենասուրբ տեղի համար քավություն անե, և ժողովքի խորանի համար և սեղանի համար քավություն անե, և քահանաների և ժողովքի բոլոր ժողովրդի համար քավություն անե,
Եվ սա ձեզ համար հավիտենական կանոն լինի Իսրայելի որդիների համար իրանց բոլոր մեղքերին քավություն անելու տարին մի անգամ։ Եվ նա անե ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 17-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Ահարոնի և նրա որդիների, և Իսրայելի բոլոր որդիների հետ, և ասիր նրանց. Այս է այն բանը, որ Եհովան պատվիրեց ասելով. Իսրայելի տանից նոր որ արճար կամ ոչխար և կամ այծ բանակի մեջ մորթ է, կամ բանակից է դուրս մորթ է, և չբերե Եհովայի խորանի առաջը Եհովային զոհ մատուցանելու համար ժողովքի խորանի դուրը, դա արյուն պիտի համարվի այն մարդի համար. Նա արյուն է թափել, և այն մարդն իր ժողովրդի միջիցը պիտի կորչե. Որպիսի Իսրայելի որդիկը այն զոհերը, որ դաշտի մեջ մորթում են, Եհովային բերեն ժողովքի խորանի դուրը քահանայի մոտ, և զոհեն իբրև խաղաղության զոհեր Եհովային. Եվ քահանան սրսկի արյունը ժողովքի խորանի դրանը Եհովայի սեղանի վրա, և ճարպ նայրե անուշ հոտի համար Եհովայի առաջին, և իրան զոհերն այլևս չզոհեն դևերին, որոնց ետևից երթալով պորնկություն են անում. Սա նրանց համար հավիտենական կանոն լինի իրանց ազգերի մեջ, և նրանց ասես, եթե Իսրայելի տանիցը կամ նրանց մեջ պանդխտացող օտարականներից մեկ մարդ ողջակես կամ զոհ մատուցանելու լինի, և նրան չբերե Եհովային մատուցանելու համար ժողովքի խորանի դուրը, այն մարդն իր ժողովրդի միջիցը պիտի կորչե։ Եվ եթե Իսրայելի տանիցը կամ նրանց մեջ պանդխտացող օտարականներից մեկ մարդ ինչևից է արյուն ուտելու լինի, իմ երեսն այն արյուն ուտող անձի վրա պիտի դարձնեմ, և նրան կորցնեմ իր ժողովրդի միջիցը, որովհետև մարմնի հոգին արյունումն է, և ես ձեզ տվի այն, որ սեղանի վրա ձեր հոգիների համար քավություն անեք, որովհետև արյունն է, որ քավություն է անում Իրանում եղող հոգիովը։ Նրա համար Իսրայելի որդիներին ասեցի. Ձեզանից ոչ մեկն արյուն չուտե, և ձեր մեջ պանդխտացող օտարականն էլ արյուն չուտե։ Եվ Իսրայելի որդիներից կամ նրանց մեջ պանդխտացող օտարականից մեկը, եթե ուտվելու անասունի կամ թրջունի որս որսալու լինի, նրա արյունը թափե, և հողով ծածկի է նրան, որովհետև ամեն մարմնի հոգին իր արյունն է իր հոգիովը։ Եվ Իսրայելի որդիներին ասեցի. Բնավ մի մարմնի արյուն պիտի չուտեք, որովհետև ամեն մարմնի հոգին իր արյունն է, ով որ ուտե այն, պիտի կորչե։ Եվ ամեն անձն, որ դիակ կամ գիշատված ուտե, երկրացիներից կամ օտարականներից, իր հանդերձները պիտի լվանա, և ինքը ջրով լվացվի, և մինչև իրիկուն անմաքուր լինի, հետո մաքուր է։ Բայց եթե չլվանա, և իր մարմինը չլվանա, այն ժամանակ իր անօրենությունը պիտի կրե։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 18-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդիների հետ և ասիր նրանց. Ես եմ Եհովան ձեր աստվածը. Այն ձեր բնակված Եգիպտոս երկրի գործքին պես չանեք, և Քանանի երկրի գործքին պես, ուր որ ձեզ պիտի տանեմ, չանեք, ու նրանց կանոնների համեմատ չգնաք. Իմ դատաստաններն արեք, և իմ կանոնները պահեցեք, որ նրանցով գնաք. Ես եմ Եհովան ձեր աստվածը. Եվ պահեցեք իմ կանոններն և իմ դատաստանները. Որ մարդը, որ նրանց կատարե, նրանցով կապրե. Ես եմ Եհովան. Ոչ մեկն իր արյունակից ազգականին չմոտենա նրա մերկությունը բանալու համար. Ես եմ Եհովան. Քո հոր մերկությունը կամ քո մոր մերկությունը չբանաս, նա քո մայրն է, նրա մերկությունը չբանաս. Քո հոր կնոջ մերկությունը չբանաս, նա քո հոր մերկությունն է. Քո հոր աղջկա կամ քո մոր աղջկա, քո քրոջ մերկությունը, թե տանը ծնված լինի, թե դուրսը ծնված, նրանց մերկությունը չբանաս. Քո որդու աղջկա կամ աղջկանդ աղջկա մերկությունը, նրանց մերկությունը չբանաս, ըստ որում նրանց մերկությունը քոնն է. Քո հոր կնոջ աղջկա մերկությունը, որ քո հորից ծնած քո քույրը եղողն է, նրա մերկությունը չբանաս. Քո հոր քրոջ մերկությունը չբանաս, նա քո հոր արյունակիցն է. Քո մոր քրոջ մերկությունը չբանաս, որովհետև նա քո մոր ազգականն է.
Քոհոր եղբոր մերկությունը չբանաս, նրա կնոջը չմոտենաս, նա քոհոր եղբոր կինն է. Քո հարսի մերկությունը չբանաս, նա քո որդու կինն է, նրա մերկությունը չբանաս. Քո եղբոր կնոջ մերկությունը չբանաս, նա քո եղբոր մերկությունն է. Մի կնկան և նրա աղջկա մերկությունը չբանաս, և նրա որդու աղջիկը կամ նրա աղջկա աղջիկը չառնես նրանց մերկությունը բանալու համար. Նրանք նրա ազգականներն են, պղծություն է այդ. Եվ մի կնիկ իր քրոջ հետ չառնես նրա կենդանության ժամանակ վշտացնելով նրա մերկությունը բանալու համար. Եվ կնկան չմոտենաս նրա անմաքրության դաշտանի ժամանակ նրա մերկությունը բանալու. Եվ քո դրացու կնոջ հետ զուգավորության համար չպարկես նրա հետ պղծվելով. Քո սերնդիցը մողոքի համար կրակից անցնելու չթողես, և քո աստծո անունը չպղծես, ես եմ Եհովան. Եվ արուի հետ կնկան հետ պարկելու պես չպարկես, պղծություն է այդ. Եվ ոչ մի անասունի հետ չզուգավորվիս նրա հետ պղծվելով. Եվ բնավ մի կնիկ անասունի առաջին չկանգնե նրա հետ զուգավորվելու, գարշություն է այդ. Սրանց ոչ մեկովը չպղծվիք, որովհետև սրանց բոլորովը պղծվեցան այն ազգերը, որ ձեր առաջից պիտի քշեմ. Եվ այն երկիրը պղծվեցավ, և ես նրա անօրենությունը նրա վրա պիտի հատուցանեմ, և այն երկիրն իր բնակիչներին պիտի փսխե։ Իսկ դուք իմ կանոններն ու դատաստանները պահեք, և այս պղծություններիցը ոչ մեկը չանեք, ոչ երկրացին, ոչ ձեր մեջ պանդխտացող օտարականը, որովհետև ձեզանից առաջ եղած այն երկրի մարդիկ նարին այս բոլոր պղծությունները, և երկիրը պղծվեցավ, որ այն երկիրը ձեզ էլ դուրս չփսխե, երբ որ դուք նրան պղծեք, ինչպես որ ձեզանից առաջ եղած ազգերին փսխեց, որովհետև ամեն ով, որ այս բոլոր պղծություններիցը մեկն անելու լինի, այն անող անձինքն իրանց ժողովրդի միջիցը պիտի կորչեն։ Եվ իմ հրամանները պահեք, որ ձեզանից առաջ գործված պիղծ սովորություններիցը չանեք, և նրանցով չպղծվիք, ես եմ Եհովան ձեր աստվածը։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 19-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիների բոլոր ժողովքի հետ և ասիր նրանց. Դուք սուրբ եղեք, որովհետև ես ձեր Եհովա Աստվածը սուրբ եմ. Ձեր ամեն մեկն իր մորիցը և իր հորիցը վախենա, և իմ շաբաթները պահեք, ես եմ Եհովան ձեր Աստվածը. Կուրքերի մի դառնաք, և ձեզ համար ձուլածո աստվածներ մի շինեք, ես եմ Եհովան ձեր Աստվածը. Եվ եթե խաղաղության զոհ մատուցանեք Եհովային, ձեր ընդունելության համար մատուցրեք. Ձեր զոհ մատուցած օրը և հետևյալ օրը պիտի ուտվի, և երրորդ օրվա մնացածը կրակով պիտի այրվի. Եվ եթե նրանից երրորդ օրը ուտվելու լինի, նա պիղծ է, պիտի չընդունվի, և նրան ուտողը իր անօրենությունը պիտի կրե, որովհետև Եհովայի սուրբ բանը պղծեց, և այն անձն իր ժողովրդիցը պիտի կորչե։ Եվ ձեր երկրի հունցքը հնձելիս, քո արտի եզերքը մինչև վերջը չհնձես, և քո հունցքից ընկած հասկերը չժողովես, և քո այգին ճռաքաղ չանես, այսինքն քո այգու մեջ մնացած ողկույզները չքաղես, նրանք աղքատին և օտարականին թողես, ես եմ Եհովան ձեր Աստվածը։ Գողություն մի անեք, սուտ մի խոսեք և իրար մի խափեք, և իմ անունովը զուրտեղը երդում մի անեք, և ձեր Աստծո անունը մի պղծեք, ես եմ Եհովան։ Քո դրացուն զրկանք մի անիր, և հափշտակություն մի անիր, քեզ համար վարձկով բանողի օրական վարձկը մեկ գիշեր մինչև առավոտ քեզ մոտ չմնա։ Խուլին մի հայոյիր, և կույրի առաջին գայթակղություն մի դնիր, այլ քո աստվածանից վախիր, ես եմ Եհովան։ Դատաստանի մեջ անիրավություն մի անեք, աղքատին երես պաշտություն մի անիր, և մեծին մի շողոքորթիր, քո դրացուն արդարությունով դատիր։ Քո ժողովրդի մեջ չարախոսություն անելու ման չգաս, քո ընկերի արյունը չմտնես, ես եմ Եհովան։ Քո եղբորը սրտումդ չատես, քո դրացուն անպաճառ հանդիմանես, որ նրա համար մեղք չկրես։ Վրեժ չառնես, և քո ժողովրդի որդիներին ողջ չպահես, այլ քո ընկերին սիրես քո անձի պես, ես եմ Եհովան։
իմ կանոնները պահեք։ Քո անասունի մեկ տեսակը մյուս տեսակի հետ զուգավորել չտաս։ Քո արտումը զանազան սերմ չվարես, և երկու նյութից գործված այլախառն հանդերձ չհակնես։ Եվ եթե մեկը մի կնկան հետ պարկելով զուգավորություն անե, և նա մեկի նշանված աղախինն է, և փրկված չէ, կամ նրան ազատությունը տրված չէ, նրանք պիտի պատժվեն, նրանք պիտի չմեռնին, որովհետև կնիկն ազատ չէր։ Եվ մարդն իր հանցանքի պատարակը պիտի բերե Եհովային, ժողովքի խորանի դուռը, մի խոյ հանցանքի պատարակի համար։ Եվ քահանան քավություն անե նրա համար հանցանքի պատարակի խոյովը, Եհովայի առաջին նրա արած մեղքի համար։ Եվ նրա արած մեղքը ներվի նրան։ Եվ երբ որ այն երկիրը մտնեք, և ամեն տեսակ ծառեր տնկեք ուտելու համար, այն ժամանակ նրա պտուղը չթլպատված անթլպատություն համարեք։ Ձեզ համար 3 տարի անթլպատություն լինի, պիտի չուտվի։ Եվ 4-րդ տարին նրա բոլոր պտուղը Եհովային փառավորելու համար սուրբ պիտի լինի։ Եվ 5-րդ տարին ուտեք նրա պտուղը, որ իր արդյունքը ձեզ համար ավելացնե, ես եմ Եհովան ձեր Աստվածը։ Միսը արյունովը չուտեք, չհմայեք և գուշակություն չանեք։ Ձեր գլխների եզերքի մասերը կլոր չկտրեք, և մորուքիդ եզերքը չապականես։ Եվ մեկի համար ձեր մարմնի վրա վետեր չշինեք, և ձեր վրան կտկտած գիր չշինեք, ես եմ Եհովան։ Աղջիկդ պոռնիկ անելով մի պղծիր, որ երկիրը պոռնկության մեջ չընկնե, և երկիրը գարշությունով չլցվի։ Իմ շաբաթները պահեք, և իմ սրբարանը հարգեք, ես եմ Եհովան։ Վհուկներին մի նայեք, և հմայողներից մի հարցնեք, որ նրանցով չպղծվիք, ես եմ Եհովան ձեր Աստվածը։ Մազը սպիտակածի առաջին վեր կաց, և ծերին պատվիր, և քո Աստվածանից վախիր, ես եմ Եհովան։ Եվ եթե մի օտարական ձեր երկրի մեջ ձեզ մոտ պանդխտանալու լինի, չնեղեք նրան։ Ձեզ մոտ պանդխտացող օտարականը ձեր երկրի բնակի պես լինի ձեզ համար, և քո անձի պես սիրես նրան, որովհետև Եգիպտոսի երկրի մեջ օտարական էիք, ես եմ Եհովան, ձեր Աստվածը։ Դատաստանի մեջ անիրավություն չանեք, և ոչ կանգունի մեջ, կշրքի մեջ և չափի մեջ, ձեր կշիրքն ուղիղ, ձեր կշրքի քարն ուղիղ, ձեր արդուն ուղիղ և հիմենն ուղիղ լինի։ Ձեզ Եգիպտոսի երկրից հանող Եհովան, ձեր Աստվածը ես եմ։ Եվ իմ բոլոր կանոններն և իմ բոլոր դատաստանները պահեք, և անեք նրանց, ես եմ Եհովան։ Գիր Խեֆտացոս, գլուխ 20-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Նաև Իսրայելի որդիներին ասես. Իսրայելի որդիներից և Իսրայելի մեջ պանդխտացող օտարականներից, ով որ իր զավակներից մողոքին տա, անպատճառ պիտի մերցվի. Այն երկրի ժողովուրդը քարերով քարկոծեն նրան. Եվ ես իմ երեսն այն մարդի վրա պիտի դարձնեմ, և նրան իր ժողովրդի միջիցը պիտի կորցնեմ, որովհետև նա իր զավակներից մողոքին է տվել իմ սրբարանը պղծելու և իմ սուրբ անունը անարգելու համար. Եվ եթե այն մարդն իր զավակներից մողոքին տալիս այն երկրի ժողովուրդը աչքերը խփե, որ նրան չմերցնեն, այն ժամանակ ես իմ երեսը պիտի դարձնեմ այն մարդի վրա և նրա ընտանիքի վրա, և պիտի կորցնեմ նրան, և մողոքի հետ պորնկություն անելու համար այն մարդի ետևից բոլոր գնացողներին իրանց ժողովրդի միջիցը, և այն անձն էլ, որ վհուկների և հմայողների դառնա նրանցով պորնկանալու համար, իմ երեսը պիտի նրա վրա դարձնեմ, և նրան կորցնեմ իր ժողովրդի միջիցը։ Ուրեմն սրբեցեք ձեր անձերը, ու սուրբ եղեք, ըստ որում ես եմ Եհովան ձեր Աստվածը։ Եվ իմ կանոնները պահեցեք, ու արեք նրանց, ես եմ Եհովան, որ ձեզ սրբում եմ։ Ով որ իր հորը կամ իր մորն անիծե, անպատճառ պիտի մերցնվի։ Նա իր հորը կամ իր մորը անիծել է, նրա արյունը իր վրա լինի։ Եվ ով որ մի ուրիշ մարդի կնոջ հետ շնություն անե, իր դրացու կնոջ հետ շնություն անողը անպատճառ պիտի մերցնվի։ Շնացող մարդն էլ շնացյալ կնիկն էլ։ Եվ ով որ իր հոր կնոջ հետ պարկե,
իր հոր մերկությունը բացել է։ Անպաճար երկուսն էլ պիտի մերծնվին։ Նրանց արյունը իրանց վրա լինի։ Եվ եթե մի մարդ իր հարսի հետ պարկե, անպաճար երկուսն էլ պիտի մերծնվին։ Գարշություն են արել։ Նրանց արյունը իրանց վրա լինի։ Եվ եթե մի մարդ կնկան հետ պարկելու պես մի արուի հետ պարկե, երկուսն էլ պղծություն արին, անպաճար պիտի մերծնվին։ Նրանց արյունը իրանց վրա լինի։ Եվ եթե մի մարդ մի գնիկ և նրա մայրն էլ առնե, անօրենություն է։ Նրան էլ նրանց էլ կրակով այրեն, որ ձեր մեջը անօրենություն չլինի։ Եվ եթե մի մարդ անասնի հետ պարկե, անպաճար պիտի մերծնվի, և անասունը սպանեք։ Եվ եթե մի կնիկ որևիցե անասնի հետ զուգավորվելու համար նրան մոտենա, կնիկն էլ անասունն էլ պիտի սպանես։ Նրանք անպաճառ պիտի մերցնվին։ Նրանց արյունը իրանց վրա լինի։ Եվ եթե մի մարդ իր քրոջն առնե, այսինքն իր հոր աղջիկը կամ իր մոր աղջիկը, և նրա մերկությունը տեսնե, և աղջիկն էլ նրա մերկությունը տեսնե, չարություն է։ Նրանք իրան ժողովրդի աչքի առջևից պիտի կորչեն։ Նա իր քրոջ մերկությունը բացավ, իր անօրենությունը պիտի կրե։ Եվ եթե մի մարդ մի կնկան հետ պարկե, որ իր դաշտանումն է, և նրա մերկությունը բանա, նա նրա աղբյուրը բացավ, կնիկն էլ իր արյան աղբյուրը բացավ, երկուսն էլ իրան ժողովրդի միջիցը պիտի կորչեն, և քո մոր քրոջ կամ քո հոր քրոջ մերկությունը չբանաս, որովհետև նա իր ազգականի մերկությունն է բանում, իրանց անօրենությունը պիտի կրեն։ Եվ եթե մի մարդ իր հոր եղբոր կնոջ հետ պարկե, իր հոր եղբոր մերկությունը բացավ, նրանք իրանց մեղքը պիտի կրեն, անզավակ պիտի մեռնեն։ Եվ եթե մի մարդ իր եղբոր կինն առնե, պղծություն է նա, նա իր եղբոր մերկությունն է բանում, անզավակ պիտի լինեն։ Եվ իմ բոլոր կանոնները և իմ բոլոր դատաստանները պահեք, և անեք նրանց, որ դուրս չփսխե ձեզ այն երկիրն, ուր որ ձեզ պիտի տանեմ այնտեղ բնակվելու։ Եվ չգնաք այն ազգերի սովորություններովը, որոնք ես ձեր առաջիցը պիտի քշեմ, որովհետև այս բոլոր բաներն արին նրանք, և ես զզվեցի նրանցից։ Եվ ասեցի ձեզ, նրանց երկիրը դուք պիտի ժառանգեք, և ես այն ձեզ պիտի տամ ստացված կլինելու համար, մի երկիր, որ կաթ և մեղր է բխում։ Ես եմ Եհովան, ձեր աստվածը, որ որոշեցի ձեզ ազգերիցը։ Ուստի տարբերություն արեք մաքուր և անմաքուր անասունների մեջտեղը, և անմաքուր ու մաքուր թռչունների մեջտեղը։ Եվ ձեր անձերը չպղծեք անասուններով կամ թռչուններով, կամ գետնի վրայի բոլոր սողուններով, որոնք ես որոշեցի ձեզ համար իբրև անմաքուր։ Եվ դուք սուրբ պիտի լինեք ինձ համար, որովհետև ես Եհովաս սուրբ եմ, և ձեզ որոշեցի ազգերիցը, որ իմը լինեք։ Այր կամ կնիկ, որ վհուկ կամ հմայող լինի, անպաճար պիտի մերցվի։ Քարերով նրանց քարկոծեն, նրանց արյունը իրանց վրա լինի։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 21-րդ։ Եվ Եհովան ասեց Մովսեսին. «Խոսիր Ահարոնի որդիներին, քահանաների հետ, և ասիր նրանց. մի քահանա մի անձի համար անմաքուր չլինի իր ժողովրդի մեջ, բայց միայն իր մոտ ազգականի համար, այսինքն իր մոր և իր հոր և իր որդու և իր աղջկան և իր եղբոր համար, և իր կույս քրոջ համար, որ մոտ է իրան, մարդի տրված չէ, նրա համար թող անմաքուր լինի. նա իր ժողովրդի մեջ գլխավոր լինելով անմաքուր պիտի չդառնա իրան պղծելով, իրանց գլխներին գերծելով կնտություն չանեն, և իրանց մորուքի եզերքը չածիլեն, և իրանց մարմնի վրա վետեր չանեն. Սուրբ պիտի լինեն իրանց աստծուն, և իրանց աստծու անունը չպղծեն, որովհետև Եհովայի պատարակներն իրանց աստծո հացն են մատուցանում, ուրեմն սուրբ լինեն. Պոռնիկ կամ պղծված կնիկ չառնեն, և իր մարդից նարձակված կնիկ չառնեն, որովհետև քահանան սուրբ է իր աստծուն, և պիտի սրբես նրան, որովհետև նա քո աստծո հացն է մատուցանում, նա սուրբ պիտի լինի քեզ համար, որովհետև ես Եհովաս, որ ձեզ սրբում եմ, սուրբ եմ. Եվ եթե մի քահանայի աղջիկը պոռնկություն անելով պղծվելու լինի,
նա բղծում է իր հորը, նա գրագով պիտի այրվի։ Եվ իր եղբայրներիցը մեծ եղող քահանան, որի գլխին թափվել է Օծման յուղը, եւ ձեռքը լցվել է, որ զգեստները հագնե, իր գլուխը պիտի չբանա, եւ իր հանդերձները չպատառե։ Եվ մի մեռած մարդի մոտ չգնա, ոչ էլ իր հոր կամ իր մոր համար անմաքուր լինի։ Եվ սրբարանից դուրս չգա, եւ իր Աստծո սրբարանը չպղծե, որովհետեւ իր Աստծո Օծման յուղի պսակն իր վրա է, ես եմ Եհովան։ Եվ նա մի կույս պիտի կնի կառնե, որբևայրի կամ արձակված կամ պղծված բոս սրանցից չառնե, այլ իր ժողովրդից մի կույս առնե կնիկ, որ իր սերունդը չպղծե իր ժողովրդի մեջ, որովհետև ես եմ Եհովան, որ սրբում եմ նրան։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Ահարոնին և ասիր. Քո սերունդից նրանց ազգերի մեջ, ով որ իր վրա արատ ունենա, թող չմոտենա իր Աստծո հացը մատուցանելու, որովհետև ոչ մի մարդ, որ արատ ունենա, պիտի չմոտենա. կույրը կամ կաղը կամ կարճունչը կամ ականջատը կամ ոտքը կոտրած կամ ձեռքը կոտրած մարդը կամ սապատողը կամ բարակացածը կամ աչքը հատ ընկածը կամ քոսոտը կամ որքինոտը կամ փոշտանակը. Ահարոն քահանայի սերունդից նարատ ունեցող մի մարդ չմոտենա Եհովայի պատարակները մատուցանելու. Նա արատավոր է, իր Աստծո հացը մատուցանելու չմոտենա. Նա իր Աստծո հացն ուտե ամենասուրբ բաներիցը և սուրբ բաներիցը. Միայն վարագույրի մոտ չմտնե և սեղանին չմոտենա, ըստ որում արատ ունի, և իմ սուրբ բաները չպղծե, որովհետև նրանց սրբող Եհովան ես եմ. Եվ Մովսեսը խոսեց Ահարոնի հետ և նրա որդիների հետ, և Իսրայելի բոլոր որդիների հետ։ Գիրքը Եվտացոց, գլուխ 22-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Ահարոնի և նրա որդիների հետ, որ Իսրայելի որդկանց սուրբ բաներից զգույշ կենան, և իմ սուրբ անունը չպղծեն այն բաներով, որ ինձ համար սրբում են. Ես եմ Եհովան. Ասիր նրանց. ձեր բոլոր սերունդիցը ձեր ազգերի մեջ, ով որ իր անմաքրությունը իր վրա ունենալով մոտենա այն սուրբ բաներին, որ Իսրայելի որդիքը սրբում են Եհովայի համար, այն անձն իմ առաջիցը պիտի կորչե, ես եմ Եհովան. Ով որ Ահարոնի ցեղիցը բորոտ լինի կամ ծորում ունենա, սուրբ բաներիցը պիտի չուտե, մինչև որ մաքրվի. Եվ ով որ մեռելից պղծված մի բանի դպչե, կամ մի մարդ, որի զուգավորության սերմն իրանից ելած է, կամ ով որ դպչե որևիցե սողունի, որով կարող էր անմաքուր լինել, կամ մի մարդի, որից նա կարող էր անմաքուր լինել, որևիցե անմաքրություն, որ նա ունենա, սրանց դպչող մարդը մինչև իրիկուն անմաքուր լինի, և սուրբ բաներիցը չուտե, այլ իր մարմինը ջրով լվանա. Եվ երբ արեգակը մար մտնե, մաքուր լինի, և հետո սուրբ բաներից նուտե, որովհետև նա իր հացն է, մեռածը կամ գազանաբեկը չուտե, որ նրանով չպղծվի, ես եմ Եհովան. Եվ իմ կարգադրությունը պիտի պահեն, որ նրա համար մեղք չկրեն, և չմեռնեն նրա համար, որ պղծվել են, ես եմ Եհովան, որ նրան սրբում եմ. Եվ ոչ մի օտարական չուտե սուրբ բանիցը, քահանայի հյուրը կամ վարձկանը սուրբ բանիցը չուտե, բայց քահանայի իր փողովը ծախու առած անձը և իր տանը ծնվածը նրանից ուտե, նրանք նրա կերակրիցը ուտեն. Եթե քահանայի աղջիկը մի օտարականի հետ ամուսնանա, այն ամուսնացած աղջիկը նվիրված սուրբ բաներիցը պիտի չուտե. Բայց եթե քահանայի աղջիկը որբևայրի կամ արձակված լինի և զավակ չունենա, և ետ դառնա իր հորտունը, այն ժամանակ իր աղջկության ժամանակի պես իր հոր հացից նուտե, սակայն ոչ մի օտարական նրանից չուտե. Եվ եթե մի մարդ սխալմամբ մի սուրբ բանից ուտե, նրա 5/5 մասը վրան ավելացնե, և սուրբ բանը քահանային տա. Եվ Իսրայելի որդկանց Եհովային նվիրած սուրբ բաները չպղծեն, և իրանց վրա հանցանքի անօրենություն չբերեն, նրանց սուրբ բաներն ուտելով, որովհետև ես եմ Եհովան, որ սրբում եմ նրանց։
Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Ահարոնի և նրա որդիների և Իսրայելի բոլոր որդիների հետ, և ասիր նրանց. Իսրայելի տանից կամ Իսրայելի մեջ եղող օտարականներից ամեն մեկը, որ իր պատարագը մատուցանում է իրանց որևիցե ուխտերիցը և որևիցե կամավոր ընծաներիցը, որ մատուցանում են Եհովային իբրև զո, որ ձեզ համար ընդունելի լինի, պիտի անարատ և արու լինի, արճարներից, ոչխարներից կամ այծերից. Ոչ մի արատ ունեցողը պիտի չմատուցանեք, որովհետև ձեզ համար ընդունելի չի լինի, և ով որ արճարներից կամ ոչխարներից Եհովային խաղաղության զոհ մատուցանելու լինի, ուխտ կատարելու համար կամ կամավոր ընծայի համար, անարատ պիտի լինի, որ ընդունվի, ոչ մի արատ պիտի չլինի նրա վրա. Կույրը կամ կոտրածը կամ վիրավորվածը կամ խաղավարտ ունեցողը կամ քոսոտը կամ որքինոտը, այսպեսիները Եհովային պիտի չմատուցանեք, ոչ էլ սրանցից Եհովայի համար պատարակ պիտի դնեք սեղանի վրա. Բայց ականջատ և կրճատ զուվարակը կամ ոչխարը կամավոր ընծայի համար մատուցանես, բայց ուխտի պատարակի համար ընդունելի չէ. Համորձիկը կրտածը կամ ճմլվածը կամ պոկվածը կամ կտրվածը չմատուցանեք Եհովային, և ձեր երկրումը չանեք այս բաները, և օտարականի ձեռքից էլ այս ամենիցը ձեր Աստծուն պատարակ չմատուցանեք, որովհետև նրանց մեջ խեղություն և արատ կա, նրանք ձեզ համար ընդունելի չեն։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Երբ որ զվարակ կամ ոչխար կամ այծ ծնվի, յոթ նոր իր մոր տակը մնա, և 8-րդ օրը և նրանից հետո Եհովային ընդունելի լինի պատարակի նվերի համար, և կովը կամ ոչխարն իր ձագովը մեկտեղ մեկ օրվա մեջ չմորթեք, և երբ որ գոհության զոհ մատուցանեք Եհովային, այնպես մատուցանեք, որ ձեզ համար ընդունելի լինի, նույն օրը ուտվի, մինչև առավոտ չթողեք նրանից, ես եմ Եհովան, և իմ պատվիրանքները պահեք և անեք նրանց, ես եմ Եհովան, և իմ սուրբ անունը չպխծեք, որ ես սրբվեմ Իսրայելի որդկանց մեջ, ես եմ Եհովան, որ ձեզ սրբում եմ, որ ձեզ համար Աստված լինելու համար ձեզ Եգիպտոսի երկրից հանեցի, ես եմ Եհովան։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 23-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդկանց հետ և ասիր նրանց. Եհովայի տոները, որ դուք սուրբ ժողով պիտի կոչեք, իմ տոները սրանք են. 6-օր գործ գործվի, բայց 7-րդ օրը հանգստության շաբաթ է, սուրբ ժողով է. Ոչ մի գործ պիտի չգործեք. Եհովայի համար շաբաթ է նա ձեր բոլոր բնակություններում. Սրանք են Եհովայի տոները, որ իրանց ժամանակի համեմատ սուրբ ժողովներ պիտի հրատարակեք. Առաջի ամսվա 14-ին իրիկվա դեմ զատիկ է Եհովայի համար. Եվ նույն ամսվա 15-րդ օրը բաղարջակերած տոնն է Եհովայի համար. 7-նոր բաղարջ պիտի ուտեք. Առաջի օրը սուրբ ժողով լինի ձեզ համար. Ոչ մի ծառայության գործ չգործեք. Եվ 7-նոր Եհովային պատարակ մատուցանեք. 7-րդ օրը սուրբ ժողով լինի, ոչ մի ծառայության գործ չգործեք։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդիների հետ և ասիր նրանց. Երբ որ մտնեք այն երկիրը, որ ձեզ պիտի տամ, և հնձեք նրա հունցքը, ձեր հունցքիցը մի երախայրի որա բերեք քահանայի մոտ, և նա Եհովայի առաջին երերացնելով մատուցան է որան, որ ձեզ համար ընդունելի լինի։ Քահանան շաբաթի հետևյալ օրը երերացնելով մատուցան է այն, և ձեր որան մատուցրած օրը ողջակեզի համար մեկ տարեկան անարատ գարն մատուցանեք Եհովային, և նրա հացի նվերը յուղով զանգված 2 տասանորդ բարակ ալյուր լինի, անուշահոտ պատարակ է Եհովայի համար, և նրա թափելու նվերը հիմենի 1/4 մասը գինի լինի, և մինչև այն օրը, որ ձեր Աստծուն մատուցանեք ձեր պատարակը, հաց կամ հեղի կամ թարմ հասկեր չուտեք։ Ձեր ազգերի մեջ ձեր բոլոր բնակարաններումը սա հավիտենական կանոն լինի։ Եվ շաբաթի հետևյալ օրիցը, որ դուք նվիրման որան բերիք, կատարյալ 7 շաբաթ համարեցեք ձեզ համար։
Մինչև 7-րդ շաբաթի հետևյալ օրը 50 օր համարեք եւ նոր հացի նվեր մատուցանեք Եհովային։ Ձեր բնակարաններից երերացնելու պատարակի համար 2 հաց բերեք, որ 2 տասանորդ բարակ այլուրից լինեն խմորված եփված։ Սա երախայրի է Եհովայի համար։ Եվ այն հացի հետ 7 հատ 1 տարեկան անարատ գառներ, եւ արչարներից 1 զվարակ, եւ 2 խոյ մատուցանեք Եհովային, որ հացի նվերների եւ թափելու նվերների հետ ողջակես անուշահոտ պատարակ լինեն Եհովայի համար։ Եվ մեղքի պատարակի համար այծերից 1 նոխազ, եւ խաղաղության զոհի համար 1 տարեկան 2 գառներ մատուցանեք։ Եվ կահանան երախայրի հացի հետ երերացնելու պատարակի համար 2 գառները մատուցանե Եհովայի առաջին։ Նրանք սուրբ լինեն Եհովայի համար, եւ կահանային են։ Եվ հենց այն օրը քարոզեք, ձեզ համար սուրբ ժողով լինի։ Ոչ մի ծառայության գործ չգործեք։ Սա հավիտենական կանոն լինի ձեր բոլոր բնակարաններում ձեր ազգերի մեջ։ Եվ երբ որ ձեր երկրի հունձքը հնձեք, հնձելիս քո արտի եզերքը մինչև վերջը չհնձես, և հունձքից ընկած հասկերը չժողովես, նրանք աղքատին և օտարականին թողես։ Ես եմ Եհովան ձեր Աստվածը։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիների հետ և ասիր. 7-րդ ամսվա ամսի 1-ին ձեզ համար հանգստության օր, փոխհնչեցնելու հիշատակ սուրբ ժողով լինի. Ոչ մի ծառայության գործ չգործեք, այլ պատարակ մատուցանեք Եհովային»։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Նաև այս 7-րդ ամսվա 10-ին քավության օրն է. Սուրբ ժողով լինի ձեզ համար. Եվ պիտի խոնարհեցնեք ձեր անձերը և պատարակ մատուցանեք Եհովային. Եվ այն օրումը ոչ մի գործ չգործեք, ըստ որում այդ քավության օր է. Ձեզ համար ձեր Եհովա Աստծո առաջին քավություն անելու համար. Որովհետև ով որ այն օրումը չխոնարհվի, նա իր ժողովրդի միջից է պիտի կորչե. Եվ ով որ այն օրումը մի որևիցե գործ գործե, այն անձը իր ժողովրդի միջից է պիտի կորցնեմ. Ոչ մի գործ պիտի չգործեք. Սա ձեր ազգերի մեջ ձեր բոլոր բնակարաններում հավիտենական կանոն լինի. Այս ձեզ համար հանգստության շաբաթ լինի, ու ձեր անձները պիտի խոնարհեցնեք. Ամսվա 9-ի իրիկունը ձեր շաբաթը պահեք, իրիկվանից մինչև իրիկուն։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդկանց հետ և ասիր. այս 7-րդ ամսվա 15-րդ օրը 7 նոր տաղավարահարած տոնն է Եհովայի համար. Առաջին օրը սուրբ ժողով պիտի լինի. Ոչ մի ծառայության գործ պիտի չգործեք. 7 նոր պատարակ մատուցանեք Եհովային. 8-րդ օրը սուրբ ժողով պիտի լինի ձեզ համար, և պատարակ մատուցանեք Եհովային. Տոնախմբության օր է այն. Ոչ մի ծառայության գործ չգործեք. Սրանք են Եհովայի տոները, որոնց պիտի սուրբ ժողովներ կոչեք Եհովային պատարակ, ողջակես և հացի նվեր զոհ և թափելու նվերներ մատուցանեք, ամեն օրվա պետք եղածը մատուցանելու համար, բացի Եհովայի շաբաթներից և բացի ձեր ընծաներից և բացի ձեր բոլոր ուխտերից և բացի ձեր բոլոր կամավոր ընծաներից, որ Եհովային պիտի տաք. Նաև 7-րդ ամսվա 15-րդ օրը, դուք երկրի արդյունքը ժողովելիս, 7 նոր տոն պիտի պահեք Եհովայի համար. առաջին օրը հանգստության օր և 8-րդ օրը հանգստության օր լինի. Եվ առաջին օրը ձեզ համար գեղեցիկ ծառերի պտուղ, արմավենու ոստեր և տերևախիտ ծառերի ոստեր և ձորի ուրիների ոստեր առնեք, և ձեր Եհովա Աստծո առաջին 7 նոր ուրախանակ. Եվ այս տոնը կատարեցեք Եհովայի համար. Տարին 7 նոր ձեր ազգերի մեջ հավիտենական կանոն լինի. 7-րդ ամսումը կատարեք այն. 7 նոր տաղավարներում պիտի բնակվեք. Իսրայելի բոլոր բնակները տաղավարներում բնակվեն, որպիսի ձեր սերունդները իմանան, թե Իսրայելի որդիներին Եգիպտոսի երկրից հանելիս տաղավարներում բնակեցրի նրանց. Ես եմ Եհովան ձեր Աստվածը»։ Եվ Մովսեսն Իսրայելի որդիներին պատմեց Եհովայի տոները։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 24-րդ։
Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Պատվիրիր Իսրայելի որդիներին, որ ծեծած մաքուր ձեդ բերեն քեզ մոտ լույսի համար, որ միշտ ճրակ վառվի. Ժողովքի խորանի մեջ վկայության վարակույրից դուրս միշտ ահարոնը պատրաստ է այն, իրիկվանից մինչև առավոտ Եհովայի առաջին. Սա ձեր ազգերի մեջ հավիտենական կանոն լինի. Ճրակները մաքուր աշտանակի վրա Եհովայի առաջին միշտ պատրաստ է. Եվ բարակ ալյուր առնես, և նրանով 12 շոթ թխես. Ամեն մեկ շոթը 2 տասանորդից պիտի լինի. Եվ նրանք դնես Եհովայի առաջին մաքուր սեղանի վրա, 2 կարգով դնես, կարգը 6 հատ. Եվ ամեն մի կարգի վրա զուտ կնդրուկ դնես, որ հացի վրա պատարագի հիշատակ լինի Եհովայի համար. Ամեն շաբաթ օր նա պատրաստ է նրան, միշտ Եհովայի առաջին, Իսրայելի որդիների կողմանե հավիտենական ուխտով։ Եվ նա Ահարոնին է և նրա որդիներին է լինի։ Եվ սուրբ տեղը ուտեն նրան, որովհետև նա ամենասուրբ է նրա համար, Եհովայի պատարագներից հավիտենական կանոնով։ Եվ մի իսրայելացի կնկան որդի դուրս գնաց, որի հայրը եգիպտացի էր Իսրայելի որդիների մեջ։ Եվ կրվեցին բանակումը այն իսրայելացի կնկա որդին և մի իսրայելացի մարդ։ Եվ այն իսրայելացի կնկա որդին հայհոյեց Եհովայի անվանը և անիծեց։ Եվ Մովսեսի մոտ բերին նրան։ Եվ նրա մոր անունը Սաղոմիթ էր, Դանի ցեղիցը, Դաբրիի աղջիկը։ Եվ բանտարկեցին նրան, մինչև որ Եհովայի հրամանը հայտնվի իրանց։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Այն հայհոյողին բանակիցը դուրս անիր, և բոլոր լսողներն իրանց ձեռքերը դնեն նրա գլխին, և բոլոր ժողովքը քարկոծեն նրան։ Եվ Իսրայելի որդկանց հետ խոսեց ասելով. Ամեն ով, որ իր աստծոն անիծե, նա իրան մեղքը պիտի կրե։ Եվ Եհովայի անունը հայհոյողը անպաճառ պիտի մերցնվի։ Բոլոր ժողովքն անպաճառ քարկոծեն նրան, ինչպես օտարականը, նույնպես և երկրացին։ Եհովայի անունը հայհոյողը պիտի մերցնվի։ Եվ այն մարդը, որ մարդ սպանե, անպաճառ պիտի մերցնվի։ Եվ նա, որ անասուն սպանե, պիտի հատուցանե նույնի տեղ նույնը։ Եվ եթե մի մարդ իր դրացուն մի խեղություն պատճառ է, ինչպես որ արել է, իրան էլ այնպես անեն։ Կոտրելու տեղ կոտրել, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ, ինչպես որ նա այն մարդին խեղություն է պատճառել, այնպես էլ պիտի լինի իրան։ Եվ անասուն սպանողը պիտի հատուցանե այն, բայց մարդ սպանողը պիտի մերցնվի։ Օտարականին էլ երկրացու պես, ձեր օրենքը մեկ պիտի լինի, որովհետև ես եմ Եհովան ձեր աստվածը։ Եվ Մովսեսը խոսեց Իսրայելի որդկանց հետ, և այն անիծող մարդին բանակիցը դուրս անեցին և քարերով քարկոծեցին նրան։ Եվ Իսրայելի որդիք նարին, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Գիրք Ղևտացոց, գլուխ 25-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ Սինա սարումն ասելով. «Խոսիր Իսրայելի որդկանց հետ և ասիր նրանց. Երբ որ այն երկիրը մտնեք, որ ես ձեզ պիտի տամ, թող այն երկիրը հանգստության շաբաթ պահե Եհովայի համար. 6 տարի քո արդը վարես, և քո այգին 6 տարի հոտես, և նրա արդյունքը ժողովես. Բայց 7-րդ տարին երկրի համար հանգստության շաբաթ, այսինքն Եհովայի համար շաբաթ լինի. Քո արդը պիտի չվարես, և քո այգին չհոտես. Քո հունցքի ինքնեկը պիտի չհնձես, և քո չհոտած այգու խաղողները չժողովես. Հանգստության տարի լինի այն երկրի համար. Եվ երկրի շաբաթը ձեզ համար կերակուր լինի. Քեզ համար և քո ծառայի համար, և քո աղախնի համար, և քո վարձկանի համար, և քեզ մոտ պանդախտացող օտարականի համար, և քո անասունների և քո երկրի մեջ եղած կենդանիների համար կերակուր լինի նրա բոլոր արդյունքը. Եվ դու քեզ համար տարիների 7 շաբաթ համարես, այսինքն 7 անգամ 7 տարի. Եվ տարիների 7 շաբաթների ժամանակը 49 տարի պիտի լինեն քեզ համար. Եվ փողի ձայն հնչեցնես 7-րդ ամսվա 10-ին. Քավության օրը ձեր բոլոր երկրումը հնչեցնեք փողը. Եվ 50-րդ տարին սրբեք,
և երկրի վրա նրա բոլոր բնակիչների համար ազատություն հրատարակեցեք։ Սա ձեզ համար հոբելյան լինի, և ձեզանից ամեն մեկն իր ստացվածքին դառնա, և ձեզանից ամեն մեկն իր ազգատոհմին դառնա։ Այս 50-րդ տարին հոբելյան տարի լինի ձեզ համար։ Ոչ ցանեք, ոչ էլ իքնեք բուսածը հոտեք, և ձեր չհոտածիցը չժողովեք, որովհետև հոբելյան է, նա ձեզ համար սուրբ լինի, արտիցը նրա արդյունքը ուտեք։ Այս հոբելյան տարին ձեզանից ամեն մեկը իր ստացվածքին դառնա։ Եվ եթե քո դրացուն մի բան ծախելու լինես, կամ քո դրացու ձեռքիցը ծախու առնելու լինես, ձեզանից մեկն իր ընկերին անիրավություն չանե։ Հոբելյանից հետո եղած տարիների հաշիվովը ծախու առնես քո դրացուցը։ Արդյունքի տարիների հաշիվովը պիտի ծախե քեզ վրա։ Տարիների շատության համեմատ պիտի ավելացնես նրա գինը, և տարիների քիչության համեմատ պիտի պակասեցնես նրա գինը, որովհետև նա արդյունքի հաշիվովն է ծախում քեզ վրա։ Եվ իրար անիրավություն չանեք, և քո աստվածանից պիտի վախես, որովհետև ես եմ Եհովան ձեր աստվածը։ Եվ իմ կանոններն անեք, և իմ դատաստանները պահեք, և անեք նրանց, և այն երկրի մեջ ապահովությամբ կբնակվեք։ Եվ երկիրն իր արդյունքը կտա, և մինչև ձեր կշտանալը կուտեք, և նրա մեջ ապահովությամբ կբնակվեք։ Եվ եթե ասեք, թե 7-րդ տարին ինչ կուտենք, ահա պիտի չվարենք, և մեր արդյունքները պիտի չժողովենք, սակայն ես կհրամայեմ իմ օրհնությանը ձեզ համար 6-րդ տարին, և 3 տարվա արդյունք կտա։ Եվ 8-րդ տարին վար կանեք, և հին արդյունքիցը կուտեք մինչև 9-րդ տարին, մինչև նրա արդյունքի հասնելը հինիցը կուտեք։ Եվ երկիրը պիտի չծախվի մշտենջենապես, որովհետև երկիրը իմն է, և դուք ինձ մոտ պանդուխտներ և հյուրեր եք, և ձեր կալվածքի բոլոր երկրումը փրկանք պիտի տաք երկրի համար։ Եթե քո եղբայրն աղքատանա, և իր ստացվածքիցը ծախե, և նրա մոտիկ ազգականը նրա մոտ գա, նա իր եղբոր ծախածը փրկե։ Եվ եթե մի մարդ փրկող չունի, և իր ձեռքը չէ հասնում, որ նրան փրկե, այն ժամանակ իր ծախելուցը հաշիվ անե տարիները, և ավելորդը ետ տա այն մարդին, որի վրա ծախել էր, և դարձյալ իր ստացված կլինի։ Բայց եթե ձեռքը չհասնե նրան ետ տալու, այն ժամանակ իր ծախած բանը ծախու առնողի ձեռին մնա, մինչև հոբելյան տարին, և հոբելյանումը դուրս գա, և իր ստացված կդառնա։ Եվ եթե մեկը պարսպավոր քաղաքի մեջ մի բնակվելու տուն ծախե, նրան ծախելուցը մինչև մի կատարյալ տարի լինի նրա փրկելը, նրա փրկելը 1 տարվա մեջ լինի։ Եվ եթե այն բոլոր տարվա լրանալումը նա չփրկվի, այն ժամանակ պարսպա քաղաքում ընեղած տունը միշտ ծախու առնողինը պիտի մնա իր ազգերի մեջ։ Հոբելյան տարումը պիտի ետ չդառնա, բայց շուրջը պարսպավոր չեղած գյուղաքաղաքների տները երկրի արտերի պես պիտի համարվեն, նրանց համար փրկվիլ լինի, և հոբելյան տարին պիտի ետ դառնան։ Իսկ ղևտացիների քաղաքների մեջ իրանց կալվածքի քաղաքների տները ղևտացիները միշտ կարող լինին փրկել։ Եվ եթե մեկը ղևտացիներից ծախու առնելու լինի, այն ժամանակ ծախված տունը իր կալվածքը եղող քաղաքի մեջ հոբելյան տարին պիտի ետ դառնա, որովհետև Իսրայելի որդկանց մեջ ղևտացիների քաղաքների տներն իրանց կալվածքն են։ Բայց իրանց քաղաքների անդերի արտերը պիտի չծախվին, որովհետև նրանց հավիտենական կալվածքն է այն։ Եվ եթե քո եղբայրը աղքատանա, և նրա ձեռքը քեզ մոտ տկարանա, նրան պիտի օգնես իբրև օտարական և պանդուխտ, որ քեզ մոտ ապրի։ Վաշխ և տոկոսիկ չառնես նրանից, այլ վախես քո աստվածանից, որ եղբայրդ քեզ մոտ ապրի։ Փողդ վաշխով պիտի չտաս նրան, և կերակուրդ տոկոսիկով չտաս։ Ես եմ Եհովան ձեր աստվածը, որ ձեզ Եգիպտոսի երկրից հանեցի, Քանանի երկիրը ձեզ տալու համար, և ձեզ աստված լինելու համար։ Եվ եթե եղբայրդ քեզ մոտ աղքատանա, և իրան ծախե քեզ վրա, նրան չծառայեցնես ծառայի ծառայությունով, վարձկանի կամ պանդուխտի պես լինի նա քեզ մոտ, մինչև հոբելյան տարին ծառայե քեզ։ Եվ հետո քո մոտիցը դուրս գա, ինքն և իր որդիքն իր հետ, և իր ազգատոհմի մոտ ետ դառնա,
և իր հայրերի կալվածքի մոտ ետ դառնա, որովհետև նրանք իմ ծառաներն են, որ Եգիպտոսի երկրից է հանեցի, նրանք ծառայի ծախվելու պես չծախվին, խստությամբ չիշխես նրա վրա, այլ քո աստվածանից վախես, և քո ծառան և աղախինը, որ պիտի ունենաս, ձեր շուրջը եղած ազգերից է լինեն, ծառա և աղախին նրանցից ծախու առեք, նաև ձեզ մոտ բնակվող օտարականների զավակներից, նրանցից ծախու առեք և ձեզ մոտ եղող նրանց ընտանիքներից է, որ ձեր երկրումը ծնված են, և ձեր ստացված կլինեն, և ձեզանից հետո ձեր որդկան ժառանգության ստացված կլինելու համար թողեք նրանց, և միշտ գործածեցեք իբրև ձեր ծառաները, բայց ձեր եղբարձ իսրայելի որդիների մասին իրար վրա խստությամբ պիտի չիշխեք, և եթե քեզ մոտ եղող օտարականը կամ պանդուխտը հարստանա, բայց նրա մոտ եկող քո եղբայրը աղքատանա, և իրան ծախելու լինի քեզ մոտ պանդխտացող օտարականի կամ այն օտարականի ընտանյաց մեկ ազգականի վրա, նրա ծախվելուց հետո նա կարող է փրկվիլ, իր եղբայրներից մեկը փրկե նրան, նրա հոր եղբայրը կամ հոր եղբորորդին փրկե նրան, կամ իր ազգատոհմի մեջ իր մոտիկ ազգականներից մեկը փրկե նրան, կամ եթե նրա ձեռքը հասնե, թող ինքն իրան փրկե, և հաշիվ անե իրան ծախու առնողի հետ, նրա վրա ծախված տարուցը մինչև հոբելյան տարին, և իրան փրկվելու փողը տարիների հաշիվով է լինի, նրա ժամանակը վարձկանի ժամանակի պես հաշվվի, եթե տակավին շատ տարի կա, նրանց համեմատ իրան ծախված գնից նիր փրկանքը տա, և եթե քիչ տարի է մնացել մինչև հոբելյան տարին, նրա հետ հաշիվ անե, և իր տարիների համեմատ իր փրկանքը տա, տարեկան վարձկանի պես պիտի համարվի նրա մոտ, խստությամբ չիշխե նրա վրա քո առաջին, և եթե այս կերպերով չփրկվի, հոբելյան տարումն դուրս գա ինքը և իր որդիքը իր հետ, որովհետև իսրայելի որդիքը իմ ծառաներն են, Եգիպտոսի երկրից իմ հանած ծառաներն են նրանք, ես եմ Եհովան ձեր աստվածը։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 26-րդ։ Դուք ձեզ համար չաստվածներ և կուրքեր չշինեք, և ձեզ համար արձաններ չկանգնեցնեք, և պատկերավոր կոթող չդնեք ձեր երկրի մեջ նրան երկրպագություն անելու համար, որովհետև ես եմ Եհովան ձեր աստվածը։ Իմ շաբաթները պահեք, և իմ սրբարանը հարգեք, ես եմ Եհովան։ Եթե իմ կանոններովը գնաք, և իմ պատվիրանքները պահեք, և նրանց գործ դնեք, ես էլ ձեր անձրևները կտամ իրանց ժամանակին, և երկիրն իր արդյունքը կտա, և դաշտի ծառերն իրանց պտուղը կտան, և ձեր կալը կհասնե մինչև այգեկութը, և այգեկութը մինչև վարելու ժամանակը կհասնե, և ձեր հացը կուշտ կուտեք, և ձեր երկրի մեջ ապահովությամբ կբնակվեք, և ես խաղաղություն կտամ երկրին, և հանգիստ կպարգեք, և մի վախեցնող չի լինիլ, և ես կվերջացնեմ երկրիցը չար գազաններին, և ձեր երկրիցը սուր չի անցնիլ, և ձեր թշնամիներին կհալացեք, և նրանք սրով կընկնեն ձեր առաջին, և ձեզանից հինգը հարյուրին պիտի հալացե, և ձեզանից հարյուրը բյուրին պիտի հալացե, և ձեր թշնամիները սրով պիտի ընկնեն ձեր առաջին, և ձեզ վրա կնայեմ, և ձեզ կաճեցնեմ և կշատացնեմ, և ձեզ հետ կհաստատեմ իմ ուխտը, և հին պաշար կուտեք, և հինը եկող նորի առջևից դուրս կհանեք, և ես իմ խորանը ձեր մեջ կդնեմ, և իմ հոգին ձեզանից չի զզվիլ, և ձեր մեջը ման կգամ, և ձեզ համար աստված կլինեմ, և դուք ինձ համար ժողովուրդ կլինեք, ես եմ Եհովան ձեր աստվածը, որ ձեզ եգիպտացիների երկրիցը հանեցի, որ նրանց ծառա չլինեք, և ձեր լուծի կապերը փշրեցի, և ձեզ բարձրագլուխ մանացեցի, բայց եթե ինձ չլսեք և այս բոլոր պատվիրանքները չկատարեք, և իմ կանոններն անարգեք, և ձեր հոգին իմ դատաստաններից զզվի, որ իմ բոլոր պատվիրանքները չանեք և իմ ուխտը դրժեք, ես էլ սա կանեմ ձեզ, ձեր վրա կուղարկեմ տագնապ և տյուրական աղտը և տենդը, որ աչք են փչացնում և հոգի մաշում, և ձեր սերմը դարտակ տեղը կսերմեք, որովհետև ձեր թշնամիները կուտեն նրան, և իմ երեսը ձեզ վրա կդարձնեմ,
եւ ձեր թշնամիների առաջին կսպանվիք, եւ ձեզ ատողները կիշխեն ձեզ վրա, եւ կփախչեք առանց մեկը ձեզ հալածելու։ Եվ եթե մինչեւ այսքանը ինձ չլսեք, այն ժամանակ ձեր մեղքերի համար ձեզ 7 նապատիղ կպատժեմ։ Եվ ձեր զորության հպարտությունը կկոտրեմ, եւ ձեր երկինքը երկաթի պես, եւ ձեր երկիրը պղնձի պես կանեմ, եւ ձեր ուժը դատարկ տեղը կվերջանա, եւ ձեր երկիրն իր արդյունքը չի տա, եւ երկրից առերն իրանց պտուղը չեն տալ։ Եվ եթե դուք ինձ հետ խոտորնակ վարվիք, եւ չուզեք ինձ լսել, այն ժամանակ ձեր մեղքերի համեմատ 7 պատիկ հարվածք կավելացնեմ ձեզ վրա։ Եվ ձեզ վրա կուղարկեմ դաշտի գազանները, եւ ձեզ անզավակ կանեն, եւ ձեր անասունները կջարդեն, եւ ձեզ կքիչացնեն, եւ ձեր ճանապարհները անապատ կդառնան։ Եվ եթե սրանցով էլ չխրատվեք ինձանից, եւ ինձ հետ խոտորնակ վարվիք, այն ժամանակ ես էլ ձեզ հետ խոտորնակ կվարվիմ, եւ ես էլ ձեր մեղքերի համար 7 նապատիկ կպատժեմ ձեզ, եւ ձեզ վրա կուղարկեմ իմ ուխտի վրեժն առնող սուրը, եւ ձեր քաղաքների մեջ կժողովիք, եւ ձեր մեջը ժանտախտ կուղարկեմ, եւ թշնամու ձեռքը կմատնվիք։ Ես ձեր հացի ցուպը կոտրելիս 10 կնիկ 1 տոնիրում կթխեն ձեր հացը, եւ ձեր հացը կշռով ետ կտրվի ձեզ, եւ կուտեք եւ չեք կշտանալ։ Եվ եթե սրանցով էլ ինձ չլսեք, այլ խոտորնակ վարվեք ինձ հետ, այն ժամանակ ես էլ ձեզ հետ բարկությամբ խոտորնակ կվարվիմ, եւ ձեր մեղքերի համար 7 պատիկ կպատժեմ ձեզ։ Եվ ձեր որդիների միսը կուտեք, եւ ձեր աղջկանց միսը կուտեք, եւ ձեր բարձր տեղերը կքանդեմ, եւ ձեր արեգական կուրքերը կփչացնեմ, եւ ձեր դիակները ձեր կուրքերի դիակների վրա կդնեմ, եւ իմ անձը ձեզանից պիտի զզվի։ Եվ ձեր քաղաքները ավերակ, եւ ձեր սուրբ տեղերը ամայի կանեմ, եւ ձեր անուշ հոտը չեմ հոտոտալ, եւ երկիրը ամայի կանեմ, եւ այնտեղ բնակվող ձեր թշնամիները կզարմանան նրա վրա։ Եվ ձեզ ազգերի մեջ կցրվեմ, եւ ձեր ետքից սուր կքաշեմ, եւ ձեր երկիրը ամայի կլինի, եւ ձեր քաղաքները ավերակ կլինեն։ Այն ժամանակ երկիրն իր ամայության բոլոր օրերն իր շաբաթները կվայելե, եւ դուք ձեր թշնամիների երկրումը կլինիք։ Երկիրն այն ժամանակ հանգիստ լինելով իր շաբաթները կհաճեցնե։ Իրան ամայության բոլոր օրերը պիտի հանգստանա, որովհետև ձեր շաբաթներումը չէ հանգստացել, երբ որ նրա վրա բնակվում եք։ Եվ ձեզանից մնացյալների սրտին թողում կբերեմ իրանց թշնամիների երկիրներումը, և քամուտ շարժված տերևի ձայնը պիտի հալածե նրանց, և սուրի բերանից փախչելու պես պիտի փախչեն նրանք, և հալածող չեղած պիտի ընկնեն, և սուրի երեսից փախչելու պես իրար վրա պիտի ընկնեն հալածող չեղած, և պիտի չկարողանաք ձեր թշնամիների առաջին կանգնել, և ազգերի մեջ պիտի կորչեք, և ձեր թշնամիների երկիրը ձեզ պիտի ուտե, և ձեզանից մնացյալներն իրանց անօրենությունովը պիտի հալվին ձեր թշնամիների երկիրներումը, նաև իրանց հայրերի անօրենություններովը մեկտեղ պիտի հալվին։ Եվ եթե խոստովանեն իրանց անօրենությունը և իրանց հայրերի անօրենությունը, իրանց ինձ դեմ գործած հանցանքների համար, և նաև թե ինձ հետ խոտորնակ են վարվել, որ նաև ես նրանց հետ խոտորնակ վարվեցի, և նրանց իրանց թշնամիների երկիրը տարի, եթե այն ժամանակ նրանց անթլպած սիրտը խոնարվի և իրանց անօրենությանը պատժին հոժարվեն, այն ժամանակ կհիշեմ Հակոբի հետ արած իմ ուխտը, նաև Իսահակի հետ արած իմ ուխտը, և Աբրահամի հետ արած իմ ուխտը կհիշեմ, և այն երկիրն էլ կհիշեմ։ Եվ այն երկիրը պիտի թողվի նրանցից, և իր շաբաթները պիտի հաճեցնե, նրանցից ամայի մնալիս, և նրանք իրանց անօրենությանը պատժին պիտի հոժարեն, հենց բուն նրա համար, որ իմ դատաստաններն անարգեցին, և նրանց հոգիներն իմ կանոններիցը զզվեցին։ Բայց և այսու ամենայնիվ, երբ որ իրանց թշնամիների երկրումը լինեն, նրանց չեմ մերժիլ, և նրանցից չեմ զզվիլ նրանց բոլորովին կորցնելու, և նրանց հետ արած ուխտս ջնջելու չափ, որովհետև ես եմ Եհովան նրանց Աստվածը։ Բայց նրանց համար պիտի հիշեմ նախնինքի ուխտը, որոնց Եգիպտոսի երկրիցը հանեցի, ազգերի առաջին նրանց Աստված լինելու համար, ես եմ Եհովան։
Սրանք են այն կանոնները և դատաստանները և օրենքները, որ Եհովան տվավ իրան և Իսրայելի որդկանց մեջտեղը, Սինա սարումը Մովսեսի ձեռքով։ Գիրք Հեֆտացոց, գլուխ 27-րդ։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդիներին հետ և ասիր նրանց. Երբ որ մեկը նուխ տանելու լինի, անձինքը քո արժեցրածի պես Եհովայինը պիտի լինեն։ Եվ քո գնահատելը այսպես լինի. Եթե արու է 20 տարեկանից մինչև 60 տարեկան, գնահատությունը սրբարանի սիկխի համեմատ 50 սիկխ արծաթ լինի։ Եվ եթե էք է, գնահատությունը 30 սիկխ լինի։ Եվ եթե 5 տարեկանից մինչև 20 տարեկան է, այն ժամանակ արուի համար գնահատությունը 20 սիկխ, և էքի համար 10 սիկխ լինի։ Եվ եթե 1 ամսականից մինչև 5 տարեկան լինի, այն ժամանակ արուի համար գնահատությունը 5 սիկխ արծաթ, և էքի համար գնահատությունը 3 սիկխ արծաթ լինի։ Եվ եթե 60 տարեկանից վեր լինի, արուի համար գնահատությունը 15 սիկխ, և էքի համար 10 սիկխ լինի։ Եվ եթե քո գնահատությունը նրա կարողությունը չհասնե, նրան քահանայի առաջին կանգնեցնեն, և քահանան նրան գնահատե։ Քահանան ուխ տանողի ձեռնհասության համեմատ նրան գնահատե։ Եվ եթե անասուններից է Եհովայի համար նրան մատուցանելու զոհը, ինչ որ նրանից Եհովային տա, սուրբ պիտի լինի։ Պիտի չփոխե այն, և լավը վատի հետ, կամ վատը լավի հետ չփոխե։ Եվ եթե անասունը անասունի հետ երբեք փոխելու լինի, այն ժամանակ այն ընծայվածը և նրա փոխանակը սուրբ պիտի լինեն։ Եվ եթե մի որևէ անմաքուր անասուն է, որ նրանից Եհովային զոհ չեն մատուցանիլ, այն ժամանակ քահանայի առաջին կանգնեցնե այն անասունը, և քահանան նրա լավության կամ վատության համեմատ գնահատեն նրան։ Քահանան ինչ որ գնահատե, այնպես լինի։ Իսկ եթե նրան փրկելու լինի, այն ժամանակ քո գնահատության վրա մի 5/3 մաս ավելացնե։ Եվ երբ որ մի մարդ իր տունը Եհովային սուրբ լինելու համար ընծայե, այն ժամանակ քահանան նրա լավության կամ վատության համեմատ գնահատե։ Քահանան ինչ որ գնահատե նրան, այնպես կենա։ Եվ եթե ընծայողը իր տունը փրկելու լինի, քո գնահատության փողի վրա մի 5/3 մաս ավելացնե, և հետո նրանը լինի։ Եվ եթե մի մարդ իր կալվածքի արտիցը ընծայելու լինի Եհովային, այն ժամանակ գնահատությունը նրա սերմի համեմատ լինի։ Մեկ քոր գարու սերմի համար 50 սիկը արծաթ լինի։ Եթե իր արտը հոբելյան տարուց ընծայ է, քո գնահատության պես կենա։ Եվ եթե իր արտը հոբելյանից հետո ընծայ է, քահանան նրա հետ փողը մինչև հոբելյան տարին մնացած տարիների համեմատ հաշիվ անե, և քո գնահատությունիցը վայր իջեցնե։ Իսկ եթե արտը ընծայողը փրկելու լինի նրան, այն ժամանակ քո գնահատության փողի վրա մի 5/3 մաս ավելացնե, և այն արտը հաստատվի նրա վրա։ Եվ եթե արտը չփրկե, կամ արտը մեկ ուրիշի ծախած լինի, այլևս պիտի չփրկվի այն։ Այլ արտը հոբելյան տարումը ազատվելիս, նվիրված արտի պես սուրբ պիտի լինի Եհովային։ Նրա կալվածքը քահանայինը պիտի լինի։ Եվ եթե մեկը Եհովային ընծայե իր ծախու առած արտը, որ իր կալվածքի արտիցը չէ, այն ժամանակ քահանան նրա հետ քո գնահատության հաշիվն անե մինչև հոբելյան տարին, և այն օրը քո գնահատածը տա, նա սուրբ է Եհովայի համար։ Հոբելյան տարին արտը ծախողին, այսինքն որի որ պատկանում է գետնի կալվածքը, նրան պիտի դառնա, և քո բոլոր գնահատությունը սրբարանի սիկխի համեմատ պիտի լինի, սիկղը 20 կերատ լինի։ Միայն թե անասունների առաջինեկը, առաջի ծնածը լինելու համար Եհովայինը լինելով, ոչ մեկը պիտի չընծայ է այն, թե արճար, թե ոչխար, Եհովայինն է։ Եվ եթե անմաքուր անասուններիցն է, քո գնահատության համեմատ փրկե նրան, և նրա վրա մի 5/3 մաս ավելացնե, և եթե չի փրկվիլ, քո գնահատությամբը թող ծախվի։ Բայց որևից է նվեր, որ մեկը Եհովային է նվիրել բոլոր ունեցածիցը, մարդիկներիցը և անասուններիցը, և իր կալվածքի արտիցը, չծախվի և չփրկվի։ Ամեն նվեր ամենասուրբ է Եհովային։
Մարդիկներից նվիրված որևիցե մի նվեր պիտի չփրկվի, անպատճառ պիտի մերցնվի. Եվ երկրի բոլոր տասանորդը, երկրի հունտերիցը և ծառերի պտուղիցը Եհովայինն է։ Նա սուրբ է Եհովայի համար։ Եվ եթե մի մարդ իր տասանորդներիցը փրկելու լինի, նրա վրա մի 5/3 մաս պիտի ավելացնե։ Եվ արճարների և ոչխարների ամեն տասանորդը, գավազանի տագից ամեն անցնողի 10/10 սուրբ պիտի լինի Եհովային։ Լավի և վատի մեջտեղը տարբերություն պիտի չանե, և չփոխե այն։ Եվ եթե փոխելու լինի, այն ժամանակ նա էլ նրա փոխանակն էլ սուրբ պիտի լինի, պիտի չփրկվի։ Սրանք են Եհովայի Իսրայելի որդիների համար Սինա Սարոմը Մովսեսի պատվիրած պատվիրանքները։